Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եթե հիշում եք, ես ձեր բանկ էի դիմել վարկ ստանալու համար։ Բայց օրը ձեր նման 300 հոգի գալի գնում ես, ոնց հիշեմ։ Ինչ ա դա։ Թղթեր։ Ինչ թղթեր։ Դուք էիք պահանջել վարկի դիմաց։ Հա։ Բոլորը բերել եք։ Չեմ կարծում, որ պակաս բանկը լինի։ Դես ասեմ, արագ տվեք, հա։ Խնդրեմ։ Անձնագրի պատճեն։ Սոսկարտի պատճեն։ Ստեղ են, բոլոր պատճենները ստեղ։ Տեղեկանք բնակության վայրից։ Բնակության վայր։ Տեղեկանք աշխատանքի վայրից։ Սա։ Զինգուրկուկի պատճեն զինկոմի ստորագրությամբ։ Զինգուրկուկի պատճեն, Երաշխավորող անձանց անձնագրի պատճենները, սոսկարտի պատճենները, տեղեկանքներ բնակության և աշխատանքի վայրից։ Հաստատուղթ, որ չեք գտնվում հետախուզման մեջ։ Հետախուզում։ Տեղեկանք համատիրությունից։ Այսի հետախուզումը համատիրություն։ 26 ձև։ 26 ձև։ Ստեղ, մի րոպե։ Խնդրեմ։ 26 ձև։ Բայց ես ոնց որ մի քիչ քիչ է։ 26 հատն է։ 26-ն է բերելիս։ Գրավ դրվող գույքի սեփականության վկայականը նոտարով հաստատված։ Ստեղ։ Գնահատող ընկերության կողմից գնահատված ակտը։ Ակտ։ Կադաստրից վկայական սեփականության նախնական գծագրերի շեղումների մասին։ Երեկ եմ տվել։ Վերջին 1 տարվա ջրի, գազի, լույսի, հեռախոսի, աղբի, վերելակի եւ այլ ծառայությունների վճարման անդորագրը։ Բարոյական իրավունքի պատճեն։ Բարոյական իրավունք։ 8-ի ատեստատը միջուկով։ 8-ի ատեստատը միջուկով։ Եթե ամուսնացած եք, ամուսնության վկայականը, եթե ոչ, թուղթ, որ ամուսնացած չեք։ Այս ամուսնությանը վկայականը, այս էլ թուղթ, որ ամուսնացած չեմ։ Եթե անցյալ մեկ իրավաբանական ասա, ապա պետ ռեգիստրի վկայական ՀՎՀ տեղական հարկային տեսչի պահանջի վերաբերյալ։ Ձեզ սպասարկող հարկային տեսչի գառասկոպի նշանը կամ պատճը։ Խնդրեմ։ Համաձայնագիր նարկոդիսպանսերից։ Նարկոդիսպանսեր։ Ուշագիր Շրիլանկայի դեսպանատնից։ Բժշկի թուղթ, որ մոտակա 10 տարի ձեզ ոչ մի առողջական վտանգ չի սպառնում։ Սա ստեղ է բժշկի թուղթ։ Տեղեկանք բախտ նայողից 10 տարվա ընթացքում դժբախտ պատահարի չհանդիպելու մասին։ Դժբախտ պատահարներ։ Խնդրեմ։ Եվ ամենակարևորը, Արյան կարգի եւ մեզի անալիզը նավասար դամսվա լուսնային 11-րդ օրվա դրությամբ։ Բոլոր այստեղ է։ Խնդրեմ։ Թարգմանություններով լրի նոտարով հաստատված։ Եվ 3-4 չափի լուսանկար։ Հա։ Խնդրեմ։ Սա դուք եք։ Այո։ Երբ եք նկարվել։ Բանկ դիմելու օրը։ Դա երբ էր։ 3 տարի առաջ։ Ցավոք, այս նկարով նույնիսկ ես չեմ կարող նիստի դնել ձեր դիմումը։ Ներողություն, մենք մերժում ենք ձեզ, բայց շնորհակալություն մեր բանկային ծառայություններից օգտվելու համար։ Ուշադրություն, բարի չեք արդարում մոնդոն Երևան չտեղ միականասնուղ A320-ն կնատիրը։Ես սերիալները ինչ են ուզում, արա մեզնից։ Արա գա, ես վերջը չջոգեցի, սրան քուրու աղբեր են, հեյու աղջիկը մերու տղա։ Լիկո, որ թողես նայեմ, կհասկանամ ով ա։ Երևի նորից այդ միրայը։ Ինչ է, ինչ պես կարող ես։ 129 129 դրեն արել է սա։ Համոզված եմ։ Չէ, հա, երբ որ աշխատանք են տանը ժամանակ չի լինի։ Սրանք կոֆեի պլանտացիա են, դե տանը գա։ Լիվո առանց քրիշտուն տեսել ես։ Քնած դու տեսած կլինես։ Գա, եւ եւ հա վերջանում գա։ Բայ մեկ լիպոն մեկ էս գովազները։ Երկդ երկի լիպո։ Գայջան ասում, եթե այսօր մի հատ նորմալ пассажир պաշ չես տվե, հորս արավ են դուխիդ գրվում ա սարծա բեկորի։ Լիպո, դու իմ ուղարկած տուրիստների փողի կեսը տուր ինձ։ Ինձ որ դուխի պետք լինի, ես կառնեմ, եղավ։ Քո պաստված տուրիստները, մեկը մեկից քծի։ Տանում հասնում եմ տեղ, անում փողերս հաշվում եմ, տենում մի բանը ես եմ իրանց պարտ մնացել։ Գայջան ասում եմ, այսօր շեֆըս մտելա նիստի։ Հելնելուա տենա ես դուրս եմ, ես մնալու եմ Բորձունին, շեֆըս է հանելուա գործից էլի, գայ ասում եմ, մյդ այսօր նորմալ пассажир պաստում 200 դոլար թփստեմ էլի ցավը տանեմ։ Լիպո, մի օր այդ շեֆը գլուխը տնենց է ջարդելու։ Ուշադրություն, հանացեդերում դեն մանորում դեն մեզման էլավին ուլավ է։ Գա, ես ինչ ռեսի, չավ։ Լսես, 4 ամիսա իջնում ա, ես էլ չեմ ջոգել ճիշտ ասած։ Բայց սրանից առաջ որիչավ էդ որն էր։ Լոնդոնա։ Այդ որ ասում են Լոնդոն, Լոնդոնն է դա ռեսնա։ Քո ասածը Փարիզ, Փարիզնա, այս Լոնդոննա։
Ենկո մարդա գալի։ Գալի մարդա գալի ստեմ ինձ ֆենտու։ Դա։ Հա լուլուր։ Լավ, դու ո՞նց ես։ Խե։ Ո՞նց։ Այլ ինչ ես խառնվել իրար։ Բլղուրը խաշել ես։ Վայ, ո՞նց վախեցա լսի։ Մի ռոպե էլի խոսում եմ։ Չէ, դիր ջրի մեջ թող մի երկու ժամ լավ ճպճպա, հետո կքամես։ Չէ, լսի, այսօր գործի եմ։ Տհասնեմ կգամ, բաղ կմտնեմ սալոն կգամ։ Here is my passport, please. Հա, աշխատանքի եմ։ Հա, գիտես ինչ կարաս անես, լսի, նիհար աղջիկ ես, դու էլ ես նեղվում, ինչ կհակնես։ Չէ, մի ռոպե արդեն ներվերից ազդեց, մի վարկյան հեսա կզանգեմ։ Չեք տեսնում, խոսում եմ։ Տարական կուլտուրա է պետք ունենալ։ Հետո էլ կգան մեզ կուլտուրա կսովորացնեն։ I'm sorry. Ողջույն, բարի գալուստ, Երևան։ Բարի։ Երևանում անձրևոտ եղանակ է, ջերմաստիճանը պլուս 22 աստիճան, ցելսիուսի մոմենտով, գեոմագնիսական դաշտը կայուն է, կտակ ձեր անձնագիրը։ Խնդրեմ։ Փաստորեն հայերեն եք խոսում։ Հա, անշուշտ, անտարակույս։ Չէ, ինչ կույս։ Քանի օր եք պատրաստվում մնալ Հայաստանում։ 3 օր։ Երևի ուրբաթ, շաբաթ, կիրակի։ No, 2 շաբթի, 4 շաբթի, ուրբաթ։ Իսկ որտեղ եք պատրաստվում մնալ։ Ինչու հարցնում եք։ Ուղղակի քրոջս տունը ազատ է, հիմա ինքը քաղաքում չէ, այնց լավ բնակարան ունի քաղաքի կենտրոն։ Oh no, thank you very much. I already booked my hotel. Իսկ հերա խոսի քարտ։ No, that's the funds on roaming. Ախ, roaming։ Ճտիկով 7 գույնանի գրիչ, հոտով ռետին, իմիջալի տարականների սեզոնը, տարականչիկների դեղ, ուզում եք առաջարկեմ ձեզ։ No, thank you. Thank you very much. Can you give me back my passport, please? Ահա, ընդրեմ, պարոն, դու եք ուղակի սովորական ուղևորների համար օդանավակայանից քաղաքի կենտրոն տաքսին արժի $400. Ես կարող եմ ձեզ առաջարկել, ուղակի շատ դուրս եկաք, հետո որ բիզնես կլասի ուղևոր եք, կարող եմ առաջարկել $200-ով ապահով հասցնել քաղաքի կենտրոն։ Yes, perfect. Thank you very much. Ուր է տաքսին? Մեկ վարկյան, լիպո, լիպո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լիպորիտ։ Էլբերտ։ Ուրախ եմ, Էլբերտ ջան։ Ուր է տաքսին։ Իսկ ուր է $200։ You know, I don't have cash, banky card-ի վրա։ Կակրաս բանկի կրուկի մոտով ենք ասելու, կհանես քեշ կտաս։ Ոնց որ ասում են մեր դեմ քեշի, վրի վեշին։ Հանի։ Okay, okay. Thank you very much. It's really, really nice to meet you. Էլբերտ ջան, մեծ ջարդվող բանկ, հա? No, no, no. It's okay. My notebook. Փաստորեն կար, հա? What the? Բայց դու միանանք էստաց, հիմա մեր տղեկը հանել են բագաժից, Էլբերտ ջան. What? Ձեր տղերքի notebook-ը այստեղ հանել են? Այստեղ չէ, Լոնդոնում. Բայց էլի մեր տղեկ էլի։ Արի, արի նստի։ Էլբերտ ջան, մյուզիկա լսենք։ Oh, yeah, yes. Էլբերտ ջան, ես երգը մանկուց երազել եմ, միշտ լսել եմ, ես երգի տակ եմ մեծացել, սենց ասեմ, քեզ հասկանաս։ Ուրեմն, բայց միշտ չեմ հասկանում, թարգմանությունը ինչ, արտասահմանյանական երգ է։ Խնդրում եմ, ասա ինչ ես նշանակում, էլի Էլբերտ ջան, թարգմանի հասկանանք։ Okay, I will try. Thank you, thank you. Եվանան զմլոն։ Heaven above the earth with bright colors. We are going together with you to find our fairy tale. Էլի ճասկածա։ Էլբերտ ջան, փարակյանը, փարակյանը։ Փարակյան։ Փարակյանը։ Երևանյան լիճնա, Երևանյան։ Ստադիոննա։ Օլե, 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 օլե։ Չէ, չէ։ Տեսելեմ, տեսելեմ մեջ մորանա։ I know that song, man. Մտան քաղաք։ Փակ շուկանա, փակ շուկան։ Օպերանա, օպերանա։ You have a good voice, man. Շեֆը սա։ Շեֆը սա չի ուզում դենար։ Տատի տները, տատի տները։ Մատենա դարաննա։ Yeah. Հին գրքեր, հին տետրեր, հին միտինգ։ Awesome.
Kaskadna. Oh, it's like stairway to heaven. Inch. I'm saying it's like stairway to heaven. Inch. Все хочу делить с тобою поровну, как мне дальше жить, теперь мне все равно. Հաշիվ ուզելու համար կարելի է միապրոստը սայնց անել, ոչ թե օբճակի մեջ գորած ստեղովա, ընդել եմ ես, ընդել եմ ես, ստայել եմ ես, ասելի կտարսա։ Մատուցող ես բարիեղին այս հաճախորդին կաղա բան ավուզում։ Բարլուս կեզ բան ավուզում, ով գալիս աստեղ բան ավուզում, կարողա բան ու գործս թողեմ տենամ ով ինչ ավուզում, հետո ստեղ ուզելու տեղ չի, եթե շատ ես ուզում, ես կեզ կարամ օգնեմ, բայց ոչ տեղնամ, ոչ ժամնա, կները Ես ինչ ես գրել։ Ինչ ա գրած։ Ես նայել ես գրելուց։ Չէ, գրելուց գլուխս սենց թեքել էր, որ չտենա, իհարկե նայել եմ։ Ես 8000 դրամի բան եմ վերցրի աղջի։ Այդը հասցի, բերանդ կարգին բացար, այստեղ քո համար աղջի չկա։ Հետո որ դու տենց անգիտակիցը տարախները կոնձեցիր, բան չես իջում, ինչ ես պատվիրը, ես եմ եղավոր, հա, ես եմ եղավոր։ Ինչ եմ պատվիրի աղջի։ Երկու շիշ պիվա, մի հատ փոքր շիշ արախ, լիմոն ու վերջ։ Տղա, դու քորես, նախ դատարկ զեյթունի բանգի դեմը դրած է, ես եմ եսի կերել։ Ես հետ զեյթուն եմ ուզեմ, որ վերել ես։ Ասեցիր զեյթուն եկե լիմոն բերել եմ։ Զեյթունը բերել ես, բա լիմոն ուրա, որ գրել ես լիմոն ու բերել ես։ Այդ տղա լիմոնի դառնես, լրբի շուխուր մի դիր, հեսա կգնամ կբերեմ։ Հեսա երբ բերում ես ճզմեմ հաշվի վրա։ Այդ տղա լսի ա, ներվերը չունեմ արդեն, զզվացիր։ Չորս շպիվեն քեզ արեց 2000 դրամ։ Հա։ Պլուս 2000 դրամ արաղը, տառական մաթեմատիկա էր, ավետ անում է 4 ու կես։ Տառական մաթեմատիկա եվ 4։ Հա, լավ, 4։ Պլուս լիմոն, զեյթուն։ Ճիշտը տպել տվել է աղջիկը 8000 դրամ, փագի դնա։ Ես 3000-ը բա ինչ ա։ 1000 դրամ մեր մոտ սպասարկումն ա, 1000 դրամ տոկոսներն ա, 1000 դրամ երաժշտությունը։ Ինչ է։ Երաժշտություն, ազիս։ Ես մագը, որ միացրել եք, էդ փող արժիստ է։ Այո, էդի գումար արժե, թույն մուզիկ են, որ ռիթմը ոտը տայսես տկտկտկ խփում էր, այդի փող արժի։ Ես ժիվոյ ա, հա, ժիվոյի փող է քաշվում։ Հա, ինձ ասա տենց եմ անում, ի՞նչ ես բան անում։ Ո՞վ ասում։ Ասողը։ Օ՜։ Ասողը ասում եմ, ասել են անում եմ։ Տերն է ասել։ Տերս, մերը այդ հաշի փակը գնում են, զզվծրի արդեն բայ, այստես է հասել արդեն։ Excuse me. Excuse you. Փակի շուտորը մորթո եկել։ Տուրիստ է, գոնե բերանդ նորմալ բացի խայտառակ չունեմ։ Հա, էլա, քո ասասնա, քո ասասնա։ Փակի շուտ արա։ Ես քո մաները կբերեմ։ Դա չի պետք չի։ Քարա ուղակի բերո։ Excuse me. Do you have a zhigalka? Ահա, ընտրեմ։ Thank you very much. Thank you. Oh, no, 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 no. Thank you. Oh my goodness. Thank you. Excuse me, what's your name? Edgar. Edgar. Albert, nice to meet you, Edgar. Edgar, you know, in shot hetakrkir e ayi het shpfel. So, yete shot vroz check. Can we have some cup of coffee together? Շնորհակալություն, շնորհակալություն. Ես նոր խմեցի, դուք նստեք անուշ, շնորհակալություն, հաջողություն։ You know, Edgar, in skopes shot hetakrkir ayi het. So, if you have a time, please. Լավ, ուզ եկե գնանք ուրիշ տեղ նստենք։ Why այստեղ ինձ դու ռեգալիս, այստեղ սկվազենյակ, and I love սկվազենյակ, you know? Այստեղ սկվազենյակ կա։ Please, please, ժամանակ չկործնենք, Edgar, please, just cup of coffee. Okay, thank you, man. Thank you very much. Ես կկանչեմ, ես կկանչեմ. Որ խնդրեմ կմոտենակ, օրիորդ։ Հա, ջան։ Ինչ են կուզում, եղբայր ջան։ Սև սուրճ բերեք, հա։ Քո հետ չեմ, հա, մի երևակ այ քեզ։ Հայկական։ Հայկական կոֆե։ Without sugar, okay, առանց շաքարը բաց։ Դայուս էլ մի գնա շաքարը, հետևի ձեղով կակրա շաքարն է բրծել է։
Մի շատ հատա բեր ես ընկած ստեղ, մի բան ուզի։ Այս նամար եք ասում։ Դուք նոր կրվում էիք այս գեղեցիկ աղջկա է։ Չէ, ինք կրվում։ Ուղակի զրուցում էինք, it's okay, it's okay. Ազգությամբ հայեք։ No, I'm English. Ես Bristol ապրում եմ, սովորում եմ պատմության ֆակուլտի համալսարան և ուսումնասիրում եմ հայագիտություն։ Պաստորեն տեղից եք, լավ, սենց հայրեն խոսում։ Just learning, thank you. Դակումենտալ ֆիլմերի ռեժիսոր եմ, սցենարիստ, օպերատոր, մոնտաժնիկ, վարորդ, գրիմ, տեխնիկ, I'm sorry, դիրեկտոր, ինչ կոմպանի է, ինչ կոմպանի, կոմպանի չի, ես ինչ որ ասում եմ, լրիվ մենակ ես եմ անում, ես, Հայաստան ամեն մի մարդ մի կոմպանի է, դա մեր առավելությունն է, ամեն դժբախտությունն է, ես է ձեր սուրճը, thank you, ինձ դու վեգալար, ապրես, please, գրող, ուղակի գրող, Edgar, ես ինչպես կարող եմ տեսնել ձեր ֆիլմեր։ Այն ֆիլմերը ինտերնետում կան մի քանի ֆիլմեր, բայց դրանք ուսանողական տարիների առած ֆիլմեր են, այնց առանձնապես լուրջ բան չեն։ It's okay։ Այ հիմա մի հատ լավ ֆիլմի վրա եմ աշխատում, շատ հոյակապ ֆիլմ է։ Ինչի մասին։ Ոնց ասեմ, Քարահունջի մասին է։ Հին հայկական աստղադիտարան, հա, դրա մասին է։ Դուք ունեք Stonehenge։ Oh yeah, yeah, Karahunj, բայց Karahunj ավելի հին than Stonehenge։ Հա, Karahunj, բա շատ բան գիտեք ձեր մասին։ Ես շատ բան գիտեմ ձեր մասին։ Զգացվում է, զգացվում է։ Եվ երբ պատրաստվում եք նկարել ձեր ֆիլմը, Edgar։ Ես մի 3 տարի է նկարում եմ, էլի։ It's a big movie, եթե կարողանում ավարտել։ Չէ, չէ, չեմ էլ սկսել։ Փողապետ, փող։ Money, money, money։ Yeah. We don't need money, man. Everybody needs money. Չասեցիք է, ինչի համար եք եկել։ Եվ հետաքրքիր է, ինչքան գումար ձեզ հարկավոր է ձեր ֆիլմը կարելու համար, Edgar։ Ամեն $500։ Նստեղից հասնեմ Սիսիան։ Դե, եթե պրոֆեսիոնալ տեսախցիկ եմ վերցնում, կամերա, մի $1,500, այնտեղ գնալ գալու մնալով մոնտաժ եւ այլն $2,000-$3,000 մաքսիմում։ Ինչ ֆիլմը կարելի է նկարել։ Okay. Edgar, ես կարող եմ ձեզ մի project առաջարկել։ Ինչ project։ Ֆիլմ, movie։ Ես ձեզ պատվիրեմ մի movie եւ դուք նկարեք այն ֆիլմ, որ ես ցանկանամ։ Ես ձեզ վճարեմ like $10,000 եւ դուք նկարեք այն ֆիլմ, որ ես ցանկանում եմ եւ ես կարծում եմ like $6,000-ով դուք նկարեք, $4,000 մնա ձեզ, դուք հետո նկարեք ձեր ֆիլմ Քարահունջի մասին։ Բայց ի՞նչ ֆիլմ պետք է նկարեմ։ Ասե կարող է $6,000 չարժենա։ Կարող ավելա էժան լինի այդ ֆիլմը։ Դու եթե իհարկե խոսքը բենզինի ու պաների մասին չի լինել այդ ֆիլմը, ի՞նչ ֆիլմ է։ Porn. Pornography. Դուք հայերդ խուժանական կինո ասում եք։ Խուժանական կինո նկարենք։ Yes. Ստեղ։ Հայաստանում խուժանական կինո։ Yeah. Այլ բրտենց բան անհնար է ստեղ անել։ Բայց, հա, դու առաջին անգամ ես երևի Հայաստանում։ Yeah. Edgar, ես ձեզ շատ գումար կվճարեմ, դրա համար իսկ ձեզ գումար պետք է։ Պետք է, պայց։ Չու են աղմ, ես չու ես խոսիմ մրա, առակ, առակ եմ, չկատ ես բան, չկաս նում ես բան, մերնեմ կեզ։ Լսի քեզ ինչ եմ ասում ես քեզ, աղբեր ջան, դու երևի չես լսել, ուրեմն ես քեզ ասեմ ու դու հիմա լսի։ Ես ժամանակին իան այնքան լավություն եմ արել, որ հիմա ինք առի թաման գալի, որ լավության տակից դուրս գա։ Հերիքը է հերախոսի վրա գրվի սմբո, իմացի այդ ամեն ինչ արդեն կտրուկ լուծումը ստացած է։ Բայց կամ ես ասես, բայց աղբերս, մարդ ես, կարող է հերախոսի վրա իմ անունը չի գրվում։ Խոսքի ասենք, էկրանն է ճակը։ Ինչ պիտի անենք, դրա համար եմ ասում, էլի ախպերս,
դու նավշտակի քո երկրորդ վերսիան ունեցի էլի ախպեր ջան։ Ջոգիր չէ ինձ։ Եղավ մեռնեմ քեզ։ Ну ладно, дозвонимся. Дозвонимся. Целуешь, целуешь, ախպեր ջան, целуешь. Ладно. Давай, брат ջան, давай. Я, Эдуардо, ողջույն ախպեր ջան։ Արա դե մի փաչել արա, սմբորա չեմ սիրում էլ արա, հազար եմ ասել արա։ Արա դու ունես ջոգել ես, ես քո այդ փաչվելուց հաճույք եմ ստանում արա։ Ուղղակի սա մանկուց մեծանալու մեր դրսևորումն է, Էդո։ Հա 3 անգամ պիտի փաչես, մի անգամ փաչի։ Արա բայ 3 տարեկանից իրարից են գրա ախպեր ջան։ Ես ինչ այլ անտրամադիր ես, մեռնեմ քեզ։ Չէ, նորմալ է, անտրամադիր չէ։ Արա ի՞նչն է նորմալ, արա։ Նորմալ է, նորմալ է։ Արելի, ալայի այդ բոքսը մոքսել է գնացել է հորանց տուն։ Որ ռաունդից։ Արա, գնաց, հա, լրիվ գնաց։ Լիժբը ես այդ աղջիկան չեմ մեղադրում, արա։ Շատ ճիշտ արա, շատ տոչնի արա, եկա տղա ես, արա։ Ինգել ես արվեստի հետևից։ Այսօրով արվեստով տուն պահում, արա։ Մշակույթ, մշակույթ։ Խելքի արա, արա։ Շատ ճիշտ արա, հալալա ալային, հալալա։ Սմբո սաղ փողն է, ախպեր։ Փողը որ լինի, ամեն ինչն էլ կլինի, էլի։ Ալան էլ հետ կգա, ամեն ինչ նորմալ կլինի։ Աստված տա մի հատ բան կկպնի, Սմբո։ Որս մա Աստված։ Էդո, դու միջև այսօր չես ճոգել, որ քո ճակատին մեծատառերով գրած է։ Եթե գործդ հասավ Աստծուն, կդնեն նիստիկը մերժեն, արա։ Էս լրիվ ուրիշ բան է։ Քի արի, արա։ Լավ, ցանկը եկա տղա սորը։ Էս ուրիշ բան է, Սմբո։ Սմբո, եթե էսի կպավ, էս գործը։ Հա։ Ոնց դու ես է ասում, կտրուկ ամեն ինչ փոխվում է։ Կտրուկ տեղում մի անգամից լնային ձերա ինչ լոտոյն ես հաքի արա շահ կտրոնն ես հավատում արա շահ կտրոն ծմբո ուրիշ բան ալ լրա ինչ չէ լրա բա ճոշտի բան ասա բան ճոգե մանա քեզ ծերա ժամանակ ունես խոսա հա դե երեխու կատը պետք է անեի բայց կսպասի հանի վերևիչի ստեղ արա ասում եք հանի վերևիչի խոսանք արա Այդ երկաթ կրծքից կտրել ենք այս միթիկա պաշկեն, ինչա չկտրենք, արա։ Արա հանի վերևի չստեղ եմ, սպասում եմ, հանի վերև կարևոր գործ է։ Դու նստի, ես կանչեմ։ Ինչը կանչես, է։ Նստի, վայլի։ Ես ինչ արա։ Արգում եմ թղապետին։ Մարտը ասեց ու արեց։ Այս երաշտությունն է Զավասկո, ասելա բաններեք, հավքվեք հարևաններով, ստորագրություն ավակեք, գանք փոխենք։ Ձեր տնից գրել էի 2 հատ, բայց ալան գնաց հորանց տուն։ Արա լավ, լավ։ Հնասա դրա ինչ այլ Էդուարդո, լա քիսվի Սմբո, Էդո ջան, քիսվի։ Սմբո, ասա։ Ուզում եմ ֆիլմ նկարեմ, կողքսես։ Չես ամաչում արա։ Սմբոն եւ կողքդ չի ելը։ Չէ, չէ կողքս։ Մորացան են որ կուրս էին, մի հատ ֆիլմ էին նկարում են, շնային փողոցներ։ Փողոցային շները։ Հա, այդ կինոն։ Դրա մի կես վերանասիրի համար է պետք, քաղաքիշքան շուն ու շնգալկայ կավեց կինոյի մեջ նկարված։ Մորացան ես։ Չէ, չէ, չէ։ Զաբուջիշ, դա զաբուջիշ։ Չէ, չէ, չէ։ Մի նրավիցս սմբատ, դա ին նրավիցս։ Չէ, չէ։ Ինչ այլը։ Պիրոպ։ Սմբո։ Ասա։ Ոնց կնայես, եթե իմանաս հայկական խուժանական կինո կա։ Ոնց կնա է։ Հա։ Է ոնց որ միշտ։ Զուգ անջդած։ Հետո։ Ձերս է պուլտի վրա դրած, որ ցանկացած մոմենտ կարնամ ալիքը փոխեմ, ախպեր ջան։ Չէ, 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 Սմբո։ Հազար բանա, պետունա եմ, ախպերես։ Ես եմ ուզում նկարեմ։ Հա։ Հայկական է։ Հա, հայկական։ Խուժանական է։ Խուժանական։ Հայը։ Հայի հետ արա։ Հա, բան հետ։ Արդյոք դու գիտես քեզ դրա համար ինչ կան արա։ Քեզ դրա համար կվառեմ ոնց որ ժամանակին վառեցին Ջորդանո Բրունոին արա։ Լավ։ Արա, այն ինչ ես խոսում արա։ Հայկական խուժանական միգուց կամաց խոսած բաներ մասին լսում են արա։ Ես քեզ հարցնեմ կողքսես։ Այդ ժամանակ ես պետք է կողքը չնեմ։ Այդ ժամանակ մենք
Պաշարնիկ պիտի կողքը դնի, հա՞։ Հելքի է, հա՞։ Եկել տղա էս, հա՞։ Եկել էսի մա դու ինձ դրել ես, ասում ես հայկական խոժանական, ասում ես կամաց, հա՞։ Լսում են, հա՞։ Սմբո, բայց ո՞վ է միջև հիմա արդ, որ իմանանք կարա լինի թե չի կարա։ Չեն անի, չեն լինի, չա զաբուտ։ Զաբուտ ասում եմ։ Ումեր փոխտաս գա կանի, էլի, լավ, է հարց հետի չի։ Լավ էլի, հետո հա՞։ Հələ որ միան հարգող անձնավորություն կետա մի քանի կոպեկի համանա խոժանական կինոյում նկարվի, հա՞։ Էսո 5000 դրամի համար իար փոխտասը կտա։ Ասում եմ, չի կարա լինի, հա՞։ Ինչպես խոսում ես, չի կարա լինի, հա՞։ Սմբո, քեզ հիմա որ փոխտան չես գա նկարվես։ Էդո, հələ սմբոն դուրեմ լա տղանա որ մի քանի կոպեկի համանա գնա, կակոյնի բուտ խոշը, հələ քնուզում եմ լինի, հա՞։ Մի քանի կոպեկ, հələ սմեն խոսքը, հələ փսս ունգերոսես, հələ 10000 դոլար։ Երասանի դեմքը պարտադիր Երևանու է։ Հապտերևա, բայց ինչ պիտի անի։ Դե ուրեմն ես զուտ լոկ կազմակերպչական մեռնեմ քեզ։ Թե չէ ուրիշ բանով ինքեր մեռնեմ քեզ, ինվրա ու չդրես։ Դու գիտես դու ես նկարվելու։ Դե մի պատ ոնց որ ասմա տենց մտածեցի, բայց չի ախբերես։ Ես լրիվ լուտ ձոք կազմակերպչական ախբեր ջան։ Ինչ մոմենտ ախբերես։ Պետական զակազ, հա՞։ Լերա ոնց կարեսի պետական զակազը լսում բո։ Սրա մասին ու մենք գիտեն մենակ ես ու դու։ Հա։ Էլ մարդ չգիտի։ Ու ոչ միտեղ ոչ միան հենց սրա մասին իմացել ասում բո կետան կփակվի։ Ոը խնդիր չունես ախպես դեսը դրա ինչ մոմենտա քիչ վետես բացվի որ իմանամ ինչ եմ անում մեռնեմ քեզ։ Կաֆեում մի հատ անգլիացի հետ ծանոթացա։ Այդտենց խոսացինք էս կոմենս կոմեն կոմիտե բան իմացա որ ռեժիսոր եմ կինոներ եմ նկարում։ Ախպեր ջան։ Այդտենց ասեց որ ասենց ֆիլմ պատվիրեմ։ Կնկարես։ 10000 դոլար փող եմ տալի։ Ես էլ փոսեցի կետամ կմտածեմ։ Բա դրա ինտերեսը որ նախբեր ջան նրա։ Արա, էսի ինչ որ սայթերի վրա է ծախում սմբո։ Ինչ որ սայթեր կան, որ էսի առնում են։ Ինքը կարող է թանկ ծախի, որովհետև ամբողջ աշխարհում հայկական խոժանական կինո չկա։ Հասկանում ես, ինքը ի՞նչ է փողն աշխատում, մենզ էլ մեր փողն է տալի։ Հա։ Գազ։ Անում ենք։ Եսի մորը։ Դե ինչ եսիմ, Սմբո։ Սմբո, ինչ եսիմ։ Սմբո, Սմբո, ես միակ շանսն ա, որ ես կարամ վերջի ֆիլմը նկարեմ, հասկանում ես, սրանից լավ շանս չի կարա լինի։ Սմբո, իմ քարոուն ջան էս ֆիլմը լինելու, որ ոչ մեկ չի հիշելու, մենք ինչից ենք սկսել, հասկանում ես, Սմբո։ Դու հա լավ էլ փող կաշխատենք, աղբեր։ Փող կունենանք, արա լավ կլինի, արա ընտանիքը կվերականգնի, արա կնիկս հետ կգա, երեխուս կտենամ, Սմբո, ո՞նց ասեմ, արա։ Վերջապես կոմունալները կտանք, մեռնեմ քեզ, հա՞։ Որը քաշ։ Ոսկեղենս Լոմբարդից գանե մեռնեմ քեզ։ Որը մարդ էլ հարսանիքի գիշերը տանի ոսկեղենը դնի Լոմբարդ, որ կաննա երաժիշտերի փողը տա։ Այն դորչ փողը կտա, մարա։ Արի ճոգում ես ռադիոյով դոլի ձեն եմ լսում, մարմնովը սրսուրն ասնում, մարա։ Մոտըս դոլաֆոբիա է սկսել, ճոգում ես։ Արա, այսօր երաժշտասեր Սմբոն դոլից փախնում է։ Կարո՞ղ ես ասեմ, ախպեր ջան, նկարում ենք։ Առաջին, որ ինքը առաջին անգամ ոչ մեկ չի արել, մենք կլինենք առաջինը։ Երկրորդ, էկզոտիկա հնչում, հայկական, խոժանական։ Եվ երրորդ, Փարք Աստծո, այս քաղաքում մենք մեր հարգանքն ու պատիվն ունենք։ Ոչ մի խնդրի առաջել չեն կանգնի, մեռնեք։ Դա ո՞նց խնդրեմ կարալն է, Սմբո։ Ի՞նչ խնդրեմ։ Հողով որտեղ մտա, չէ բառը չկա, հասկանում ես։ Էդ էլ քես 4։ Ինչ ենք անում, ո՞նց ենք անում, ումից ենք սկսում, ախպեր ջան։ Եթե մենք այդտեղ կաֆեյում ենք, պայմանավորված եմ։ Հանդիպան ժամանակ Սմբո, ես կասեմ դու իմ ընկերնես, գործի մեջ կաս ինձ օգնելու ես։ Այդ ամենը չկասենք, մենակ ցավը տանեմ հայավարի չմտածեմ։ Օրը լավ էլ է դու ջան, լուսի մոյն, ախպեր ինչից գլուխ չես հանում։ Չես խառնում խոսակցություն, այդ կաթը հանի վերև եթանք։ Արասեմ կսպասի։ Հանի վերև եթանք, արա։ Ասում եմ կսպասի։ Իսկուստվա требует жертв։ Այս դա։ Այ հասկացանք, չես ասում։ Դու խնդիր չունես, մեռնեմ քեզ։ Այս թաղապետը ջուրը մոռացել է քաշի։ Պուլպուլակը սարքել է։ Ես սիրում եմ թաղապետին։ Մի աբուր ջան։ Ես չեմ սիրում։ Ջուրն էր ափսոս։
Սա պայմանավորված չէ։ Ախպերս ընդեմ մակով է կանամ խմել։ Խմես մակով է խմել։ Վեցի տարի ես ասում մակով։ Շամպերնեմ զարդամանին, զարգեմ կեզի, հանեմ կեզի, ինչ կանես, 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 Արախ լծրած է, բայց մի քիչ թարմացու, փոշի, փոշի։ Էտա հումուս, հումուս, լապաբրոբու։ Լավ, լավ, նորմալ է։ Դավայ։ Է, ուրեմն Ժորժ ջան, մի ոպե, մի վարկյան։ Մի վարկյան ուրեմն լծրած է, չէ՞ բաշակները։ Ուրեմն այսօր պայմանավորվում ենք սենց։ Կամ խմում ենք, կամ չենք խմում։ Հա, բա ոնց, երկը ծֆր մծֆր անել չկա։ Արա մենակ երկու շիշ են օրը վրես մնաց։ Սաղ ջան, չէ։ Ոս եկա։ Լավելի Թորոսյան կոտունը շուտ, ոչ էլ առավել։ Գայան ես քաշանակի ծուտ ասել, ցավը տանեմ, չի կարի, չէ։ Դա ինչ ես խմում, ինչ ես խմում, ինչ ես խմում։ Գինի կխմեմ երեւի։ Գինի, ուրեմն գինի լցալ լինի։ Լավ, չէ, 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 կորոշեմ ես երեւի ուղի։ Արա դա դա սուկ որոշիմ, արա երեւի ես, արա լցելի։ Յա։ Բաժանել լցածա։ Սաղ ջան, դեր ցավը տանեմ։ Մի հատ Քաղցր կենացել դու ասա խմենք ախպեր։ Ասեմ ախպեր։ Շևջան էլի ես ասեմ էլի ցավը տանեմ։ Որ ասում սաղ, սաղը դու ես արա։ Լավ էլի Թորոսյան շատ ենք նեղում ես ղունդի Պոջան ասա։ Թող ասի էլի։ Դե եթե նորմալ կենաց ասա։ Ահա, Շևջան քո գլխավորությամբ իհարկե ես մեծ սրտով, բայց փոքր բաժակով ուզում եմ խմեմ ընկերության կենացը։ Ապրես, լավ կենաց, լավ կենաց։ Աշխարհում հաստատ լավ կենաց։ Ամենաթանկ բանի կենացը։ Որը երբեք չի փոխանակվում։ Հա, ուրեմն ասենք կարաս նոր մեքենա գնես, վաճառես մի հատ ավելի լավը գնես։ Հա, լավ։ Կարաս պաշտոնից հրաժարական տաս, մի հատ ավելի լավ պաշտոնի անցնես։ Կարաս ամուսնանաս, բաժանվես, մի հատ թազա ամուսնանաս։ Այն օրը գարի էին։ Բայց ընկերությունը։ Ինձ գարը դմակ տվեցի։ Էդ ինչ դմակ է։ Մատները չդուտեին։ Ճախում էին։ Ուրեմն 53 տարեկան թվային։ Արդյոք սուր ես հենց դմակ կերել։ Քանի տարի ես դեն ինչ քրծտա։ Ասեմ դերում եմ դու բայ մե արեմ ի՞նչ նորմալ է ասում ի՞նչ ես խոսում արա ի՞նչ ես խոսում կենաց եմ ասում շեֆ ջան ի՞նչ եմ խոսում արա մի քիչ կամաց ասա ցավը տան ասեմ բան են խոսում կարևոր գարան դմագից գառուց արա հայանի մաճին ասում արա կենաց եմ ասում կենաց ընդ գրանդե ասա Բայց շեֆ ընդը մարդիկը գնամ ընդ ու ասեմ։ Արա գնաց մարդիկը միաս արա։ Արա պարտա դիր ախմախ բաներ անքդ ասես արա։ Ա դու ռիսիս ինչ անքդիցա գյադա դուս եկա դու արա։ Էս անքդիցա թարքմանի դրան։ Գավարիտ ու շաֆյորա դիրկանոսան յետու։ Ай։ Հələ պապրոբուй, ուրա։ Հələ դավայ, հələ դավայ։ Это знаешь что? Что? Это дольма, հələ դավայ։ А, вы с тобой это вчера ели пупсик. Это не пупсик, это пасуц. А что такое пасуц? Թորոսյան, պասուց ո՞նց է ռուսերեն։ Բամ, պասիցկի։ Արա Թորոսյան, դու ես արա։ Արա ի՞նչ պասիցկի, արա։ Ի՞նչ պասիցկի։ Կարո՞ղ ես սասիցկի ասել։ Կա նու դե վրոդի պես սասիցկի։ Նա դոշ դոլկա նիմաշկո կաքսկած դե կարատկաբատի։ Էդը դա կազմուտը տպոմը զավյորնու տվա, էլի։ Արա սա նորմալ բանը թուտի էլի։ Բամ, խարոշի շտուկ, դավայ, պապրոբուй, պապրոբուй։ Դավայ, երե, քուշե։ Դավայ։ Սահակ, ես բաբշե հայրեն չի հասկանում, հա? Չէ։ Բաբշե, բաբշե։ Ոնց որ Իրանից են խոսում ճոգում, հա, Ղայդյան։ Լսի, ես միշտ կովերա զարմացել եմ, գիտես, Սահակ։ Այդ հազարավոր աշխատողներից մեջ գնացել ես, հենց դրան ես տոշկվել։ Ղայդյան, սա աշխատող չի։ Երևում է։ Ես նրան ստրիպտիզ կլուբից եմ բռնել։ Անդեի պատու դամոյք մեր աշխատում ամամեն են։ Արա պարկովշիկն է։ Սակ։ Ռուս, հա։ Արա, հերը հույնա, մերը թուրքմ են։ Ա, բան չի ռուսերեն խոսում։ Արա, որ իրան հասկանան, արա։ Պատկերացնես,
գույներին կամ թուրքմեներին։ Որըս էր հասկանալու։ Որը դու ես ինչ ֆրուկտ ես, արա։ Արա մի մարդ, որ անունը Լիպո լինի, ու պասպորտում էլ Լիպո կոլոր օյով գրված էր, բա։ Միջալես ես այդ аэроպորտում տեսել։ Լիպո կանցե կոլորո պասպորտ։ Շերջան մի հատ թազ անեկդոտ պատմեմ ցավը տանեմ։ Այն օրվա անեկդոտը պատմեցի գլուխը դիջավ։ Լուրիվ թազ անեկդոտ աշխով լուրջ եմ ասում։ Լսիլ է։ Ուրեմն երկու հատ մահ նստած են էլ, դու։ Ես մայրիս մեկին հերախոսին զանգա գալիս, վերցում խոսում հերախոսը դնում այն մեկին, ասում է ես գնացի։ Ասում է ուր ես գնում, ասում է ես շտապօգնություններ զանգի, ասես ես չեմ հասնում, գնամ տեղս դու գնա։ Ես լիմանի լավ կողմը։ Չէ, լավ է, հաստատ, գայա, հաստատ, լավ է։ Լավ է, չէ։ Լիպո գավարի։ Один смерть лежит, это другой бежит, звонили поликлиника, скорый бежит. Ара, русский на Америке хандали, ара. Вообще гумор чуби, ара. Ара, вот скажу, гумор чуби, ара, хера, хуйна, мере туркмен, ара. Вообще, старкман, мы, короче, два смерть так лежит, Եթե ազին դրուգոմ գվայի տիմն է նադայել, դրուգոյի գվայի նադայել, նադայել, զվանի, զվանի լի միլիցյան, միլիցյա պրիշոնի, կաղ պալիտիչկի նյոր ռավնավեշնի, եմ ու դվաժնի ու բիլի։ Սեպս ավելի լավա պապում։ Դուլորիվ չիշտ է, եսի վապշե ու Արա նա ցարքիցի, բալի քիչ էր, այն դեպքում էր գրախտը դավեցին։ Գալե։ Լավ։ Ուրեմն ես նայեցի, մեր մոտ չանախել կա, լորիել կա, հորացել կա, թել պանիրել կա, ովարից բերեմ։ Նոր ասացինք, ընդհանուր դիր մի հատ ապսեի մեջ, բայց հորացը թող պարտադիր լինի, բեր։ Ու բեր։ Բարի։ Լիմոնադ բան ունեք։ Այո։ Դե ես բնական հյութերի հետ միասին մի քանի հատեր գազովի ջուր բեր քո ճաշակով, գնա, գնա բեր։ Որից ելակ թարխուն տանձի դեղցի, ելակը համովա թարխունը կանաչա տանձինը սառնա դեղցին է այդը։ Այդքան քո ճաշակով ամեն մեկից երկու-երկու հատ բեր, գնա բեր։ Բարի, բայց հիմա դարձ ուրիշա, ի՞նչ անեմ, սկզբից լիմոնատները բերեմ, թե պանիրը բերեմ։ Կամ եթե լիմոնատները բերեմ 8 հատ բանա, ի՞նչ անեմ, ձերքով բերեմ, թե չալարեմ, իջնեմ Պովրի մոտից, այն մեծ սիրիներից վերցնեմ, շարեմ վրեն, հետո բերեմ։ Թե սկզբից պանիրը բերեմ, բայց ախր պանիրը մինչև աղաջրից անենք, մի հատ ուրիշ ամանի մեջ դնենք, հետո նորից լվանանք, ես հաստատ կհասցնեմ, համ ելակը, համ թարխունը, համ տանձը, համ դեղցը բերեմ։ Տանձից հիշեցի, համ դուրսը ունենք, համ յաշիկների մեջ։ Հիմա չգիտեմ, որը բերեմ, սառը բայց տանձ, թե տաք բայց դեղց։ Արա, ես այսքան ուշադիր հորս չէի լսել, հա։ Արա։ Այո։ Անունդ ո՞նց է։ Սիփան։ Դու լսի այ Սիփան։ Այո։ Այ հորը տասցուն մերն է։ Մերսի։ Արա։ Այո։ Կողնորոշվի ու գնա բեր, արա։ Մեզ տղա ես ամեն դեպքում ստեղից, որ դուրս ես գալիս, հայլու դեմը կանգնի, երկար քեզ նայի ու վերջնականապես կողնորոշվի, արա։ Հեսա նայեմ։ Արագացի շուտ։ Եսի ձեր գեղացիկը մի հաստատ։ Դե շե պապայերը լավ էլի։ Փոքր քերուս չա դեր նման։ Է, դե շե լավ էլի, դե ամեն անգամ դու պատուսն արնում։ Արեն օրը։ Հա։ Մի հատ 15 տարվա աշխատող ունեմ, եկել էր մոտս։ Քո արև։ Պապայի արև։ Արա սա 7 օր սпасել անդունարանում, մինչև իրան ներս կթողեմ։ Պապայի արև։ Ռխորը։ Ասում այդ ցավը տանեմ, քու դարդը որնա որ դու 7 օր սпасել ես անդունարանում։ Ինչ ասի որ լավ էլի։ Ինչ ասի որ լավ էլի։ Քեզ եմ ասում, ինչ ասի որ լավ էլի։ Ինչ ասի որ լավ էլի։ Ասում է հերս լավ չի։ Խելոք բան ասում։ Ասում է հորս պետք է օպերացիա արվի։ Դե հերեն ես մանա պետք է օպերացիա արվի, բա ոնց։ Ես էլ եմ ասում, ասում որ օպերացիան պարտադիր այդ եկեք, մեկ որ պիան է կարի կարա, ինչի է կանամ արա։ Ասում ոնց որ այդ պետպատվերը չի լնում, ասում ոնց որ դրա համար պետք է փող տանք։ Ապա դու ինչ կապ ունես։ Ելսի է։ Ես էլ եմ ասում, ասում բայ ես ինչ կապ ունեմ։ Ասում կարամ, ասում մի անգամից մի քանի ամսվա աշխատավարձը գնամ ստանամ։ Արա, նագլի գայան, բայց ես աշճան նագլի։ Խորացավ ուներ, ես դեմ։ Բա դու ի՞նչ ասաց։ Արա, ես ասի եսի։ Ապերախտի։ Լավ ասա։ Արա,
Ասի եթե կարաս գնա ստացի, ես ինչ անեմ։ Ասմա դուք որ ասեք մի անգամից կտա։ Այո, արաս են, դի արաս։ Արաս, գիտեմ որ կտան, արաս։ Բայց մինչև երբ դի սահակած արա։ Սան ջան, որ մի քիչ ծուրը ակտը չի մյուի։ Մի փոքր ես ստացել։ Ուրիշ, ես ինչ կապ ունեմ ցավը տան մարը, իմ վրա ջղայնացան։ Իե, շմորս արա։ Նեղացավ թողեց գնաց։ Մի քանի վաղ հետո եկավ սենց թրաշով արա։ Ինքը։ Հա բա։ Իե։ Ես դեցեք չհասկացա դրա այդ ինչը։ Որը ինքը ջանդամ հորը բան է աշխի, այս ամը։ Արա դե ջանդամ։ Դե գալիք, դե գալիք, դե գալիք, դե գալիք, Չեք սաղը տանգիր արեմ, մենյու, գիտես այդ մեջի նկարները, որ բերեցի ուտելու ես կշտանը, սաղսըթիս բաները, էլի նկարած գուգլից քաշած բաները, ինչ ես ուզում? Ոկե, սոված եմ, ինչ որ բան հայկական։ Հայկական ինչ ասեմ կեզ այն գերջան Ա, եթե ինձ ես ուզում լսես, մածունը շատ թույն սենց գնում է իկրայի հետ, սև իկրայի, բերեմ, մածուն, սև իկրայի, իրատ հաշախուստով, բանով, բերեք, էղա, մածուն, սև իկրա, կոկ ենդ լիմոն, կոլա չկա, կոնյակա, լիմոն էլ ձկան հետ, ասետրինայի հետ, բերեմ ջոգի վրիսկեր, հա եղբայր, Եղավ։ Օկեյ, օկեյ։ Շատ բարի, շատ բարի, հիմա կբերեմ։ Օկեյ, excuse me, what's your name? Ազնիվ, բալես, ազնիվ, հաջան։ Honest, let's check in Facebook. Լավ թոնդիրի չոպեր ունեն, կարողա ուզեք։ He's nice. Սմբո, հենա ինքնա, աղպրես լսի։ Ցավը տանեմ, եթե ինչ-որ բանից գլուխ չես անում անգլերենից մաննան բան, դելի կարող մարդ անգլերեն խոսակ, ողա չհասկանաս, չխարնպես իրար, էլի։ Սմբոն էսօր կարող է քիչ բան գիտի, բայց այդ կան էլ արիք, որ ինքը կարն աշխարը շուրտ տա։ Այսօր սմբոն անգլերենով 400 բար գիտի, աղբր ջան։ Հասկանում եմ։ Hello, how are you? Okay, on my computer. Ու այդ կան էլ արիքա, որ ինքը մեջ ջոգի մեռնեմ քեզ։ Եղավ սմբոն, ես ասում եմ, դու իմ ընկերն ես, մի խոսք Ողջույն Էլբերտ նորից։ Ահ, Էդգար, բարև։ Բարև, ոնց ես, լավ ես։ Ինքերս ասած անդացեք։ Հալո, ես քեզ մեկ։ Էլբերտ։ Սմբոն, how are you? Fine, how are you? Okay. Ես էր կեզ իրեք։ Please have a seat. Նստեք։ Ստեղ երևի տեղ չենք անի, աղբներ։ Դուք նստեք։ Էլբերտ, դու նստի։ Մերնեմ քեզ, որ քեզ խնդրեմ են կողքի սեղանին կնստես, մենք ստեղ խուժանական բաններից ենք, էլի խոսում, սիրուն չու որ դուրսես։ Ընգեր ջան, ասեմ, ընդեղ կնստես, ընգեր... Արեշ, չորցելա, բերեք, ջրեք, արա։ Զորբայի դարա, մերնեմ քեզ։ դու չան ես քեզ են անելու։ Մանկությանս ընկերն է, ինչ որ բան կուզեք ուտել լայք։ Հա, աղպեր ես կարելի ամյատ, ինչ որ մանկով է բան, որտև սաղ ճամպեն աղպեր գալից ենք, այդ գանն է, որ ասես գնում ենք չէ, մերնեմ քեզ, չենք ուզում, չենք ամանչում, մոտներս էլ կատկա, եթե պետք կլնի գանենք խմենք, աղպեր ջան։ Շնորհակալություն էլ, շնորհակալություն։ He's funny. Edgar, ինչ մտածեցիք իմ առաջարկի մասին։ Լավ արդյոք։ Մտածել ենք, մտածել ենք Էլբերտը։ Մենք համաձայն ենք։ Այո, Սմբոյի հետ այդ ամեն ինչ եք անենք։ Այո։ Wow, Սմբո, really? Արա, չէ աղպրես, դու երևի սխալ ասկցար, մերնեմ քեզ, ես չեմ նկարվում։ Ես ոնց որ ասմա ադմինիստրատիվ, կազմակերպչական, ուլի ջոգմ ես, ես
Ես չեմ նկարվում, ախպերս, ես նկարվել չեմ սիրում, ախպերս, ես դաժի մարսանիկին չեմ նկարվել։ Ինքը ինձ կոգնի։ Կոգնեմ, էլի ավելի սիմպոզմետը չեկա։ Կոգնի գործերը։ Great, great. Then երբ պատրաստ եք սկսել, like… Էլի լավ հարց է։ Կսկսենք, հիմա դերասաններ ենք ման գալի, դերասանները կլինեն, տեղը, տարածքը գտնենք… Արա ինչ էր ախոսում, աղպեր ես մեզ հիմա փողնը տորմը զանում, ջոգը մեզ, հիմա որ փողը մի աղպեր ես, ջոգը մեզ, հենց ես որ եք սկսենք, ես որ մեզ փողնա տորմ ուզանում, աղբեր ես ամեն ինչ պատրաստ, կադր, մադր, բան, դերասան, սաղ, բան աղբեր ես, լրիվ յալ է պատրաստ, աղբեր ես, փողը մեզ տորմ ուզանում, ջոգում ես, այս իմ ընգեն է, ամա շկոտ տղայ աղբեր ես, ամա չմա, փողը աշվել ա սիրում, աղբեր ես, մեր մոտ էլ, ձեր մոտ էլ, ցավը տանեմ, ցավը տանեմ ես, մեր մոտ ես էլ են սիրում, ձեր մոտ չգիտեմ, աղբեր ջան, Հլա դե ով ա մեկը թափով մոտեցեք։ Սմբոնա, Էլբերտ, դե Great. Okay. Մերեցի, ես ձեր ձուկը, ես սարֆետկեն, վերցրեք, ոնց է։ Յա, բադուստը չէր գալու։ Ազնիվ։ Սմբո։ Ազնիվ։ Ոն մենեջերը լեմ, աշկերի չեմ ավատում, չէս այլ։ Աննորմալ մտես։ Կարո՞ւ դերերը աջուփանյանը ծամը տան։ Արա ազնիվ հետ, արա չեք ավադա։ Ազնիվ հետ մի դասնանում ենք սովորել։ Ոնց որ ասում ա ադնա կլասնիկ։ Ադնա կլասնիկ։ Այդ տղամարդ հարտասահմանից է, ի՞նչ էս ռուսերենը կապե ադնա կլասնիկ։ Սմբո ազնիվ, ազիս Facebook. Facebook friends. Facebook friends. Yeah. I like it. Like. Then ֆիզկուլտի ժամ չկար որ դրան արանքի չնայի ազնիվը ոնց է փոխում աղբեր ես։ Okay, let's talk about work. Edward is shot. Big company that we have really contact our element. They're really very interested for this project. So you need to start your work as soon as possible, but because you know it's really huge companies. Աշկացա վերընգի, լստի։ You can do that, so you must start as soon as possible, man. Չոտկի լրիվ աս իրախպրես։ Ոչ մի ման մաս չես թողել, չոտկի ապրես, լավ, նորմալ։ Էլբերտ, իմիջալյոց մենք մտածում ենք, որ հենց ես աղջիկն էլ կնկարվի ֆիլմում։ Ազնիվ։ Այո։ Really? Հետաքրքիր է, ում գաղափարն է։ My computer. Սմբոն։ Ես եմ քեզ 4. Good job. So let's Դուք շփվեք, ես մի հատ այնտեղ մոտենամ, գա, ցավը տանեմ։ Մի վայր մոտենամ։ Okay, Edgar. Սկսեք, աշխատեք, you know, yeah, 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 great, great. Edgar, եվ ես ձեզ համար մի փոքրիկ նվեր պատրաստել եմ, please, այս ժամացույց թող միշտ ձեր ձեռքին լինի, because, sorry, բայց ես չեմ հասկանում, ինչ է նշանակում յոթի յաները, ու թոտ, ես սիրում եմ, որ պայմանավորվում և գալիս են ճիշտ ժամանակին, ջգիր, so keep it on your head, man, and it doesn't matter wherever you go and wherever you do. So let's just work, man. Say okay. Okay. Say okay, man. Say okay. Okay. I trust you, and I'm believing you can do it your best way. So good luck. Say okay. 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 Good luck, man. Good luck. Good luck. Ask Eric. Somebody not. Ասում եմ հաշիվը փակել ենք, մեռնեմ քեզ, այսօր լրիվ մեր հաշվին, աղբեր ջան։ Սմբո, man! Thank you, man! Thank you! You're really funny, man! So let's just work! Good luck! Հաջողություն, Արա, ես երկու օր աստեղ գժվա վարդ, արա։
փողերը։ Հա։ Արա մերնեմ քեզ։ Խոսքի ասում եմ 9900 դոլարը քիչ փող չի, ախպեր ջան։ 100 դոլար ինչ արի։ Ոնց ինչ արա, ախպեր սկզբական ծախսել էր, պատիվ տալա, բանա ջոկում է ախպեր, դա ամեն ինչ սա վերցրել եմ ին վրա ախպեր, սա ին վրա եմ վերցրել։ Բայց ախպեր ասում եմ, տանենք տանկ ընկերոջս մոտ։ Չի։ Ոնց ինչի։ Համ ապահովա, համ էլ պարտք եմ։ Ինչո՞ւ պարտ փակելու վախտ ես գտել։ Հա, լավ, ինքը նկարենք պարտքի ամեն ինչ լրիվ։ Չէ, լավ, ախպեր, ախպերես, բայց ես սկզբական մի երկու սմո, դու տեսար, չես ժամացուցով մարդա։ Օրես, եթե հանգարցես ուշացրեցինք, այն տեղ մեղեթամ կտա, չէ՞, կտամ, կտամ, սա կտամ։ Բարեն, բանան եմ։ Եթե հանգարց ուշացրել ենք, չես սմո, սմո, ցինու բան չի ստացվի, ես ժամացուցով մարդա։ Այդ պրոբլեմ չի, ախպեր, ես զակազի եմ լրիվ, բայց ախպերես, մի բան ասեմ, էլի, արա 2000 դրամ հիմա տաս ախպեր, սկզբական ծախսա, կադրը, աղջիկա, կաստինգա, տարածքա, ախպերես, կամերայա բան, ճոկում ես, սկզբից ադմինիստրատիվ։ Դե մաս մենք ախպերես 2000 դոլար, բայց բան կարան կանեմ, չէ՞, մեռնեմ քեզ տենց։ Մակով եմ բանը, որ ընդացքում ամեն ինչ։ Բան չունեմ ասելու, քուրս։ Շքեխոֆիսա, գժական, բայց դրան ռուշկեկը, զիբիլ, չինական, բարրախլո։ Բացում ես, չի բացվում, փակում ես, չի փակվում։ Բարև ձեզ։ Մեր դռները նորմալ են աշխատում։ Կարող է ձեր մոտ ինչ-որ բան նորմալ չի։ Դրան վրա պարզ գրած է, որ 2-ից մինչև ժամը 3-ը ընդմիջման ժամ է։ Բնականաբար դռները փակ են։ Էս ի՞նչ է կարել։ Այդ դեպքում թող ինձ ներեն ձեր պլոտնիկները քուրս։ Անունը Սմբոյա, իսկ ձերը Շատ աջելի եք։ Իսկ անունը։ Անի, բեջը դրա համար եմ ցույց տալիս։ Դե մարդ տեսնում է այն, ինչ նրան հաճելի է, քուրս։ Քուրս, այսպեսի մի բան ասեմ։ Ասեմ, որ շատ գրավիչ թերթ ունեք, շատ հմայիչ, ես միշտ էլ ասել եմ, որ բինդը մնում է բինդ։ Օրինակը բերեմ հենց իմ ընտանիքի վրա։ Ես կարդում եմ, կինս կարդում է, երեխան կարդում է, պապան չի կարդում։ Է, պապջան, ինքան բան եմ ասել, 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 ինքան Դե այդ եմ ասում էլի papa-ին ցավը տանեմ։ Ի տարբերություն փոքր աղբորս ես papa-ի հետ միշտ կիսվում եմ, մեռնեմ քեզ։ Արա կիսվեք, սոված եմ։ Պապջան, մենք իրիկունի երեք Skype-ով։ Papa-ն Ամերիկայում է։ Քուրս, եթե այսօր դես մոտ հայտարարություն տանք, երբ լույս կտեսնի։ Հենց վաղը։ Հենց վաղը, շատ լավ է, շատ լավ է։ Իսկ ինչ արժի դես մոտ հայտարարությունը։ Նայած քանի տող եք ուզում տպեք։ Խոսքի ասենք 3 տող։ Իր տողադարձերով 3 տողը 600 դրամ արժի։ 600 դրամ։ Մեռնեմ քեզ, ուրեմն վերցրու լես 1000-ը ցավը տանեմ։ Մանր տվեք, մանր չկա։ Մանր չունեմ։ 5 տող գրի կամ լեն-լեն գրի, մեռնեմ քեզ։ Լավ, ասեք ինչ բաժնում եք ուզում հայտարարություն տակ։ Ինչ բաժիններ կան։ Կան, կարդում եք տեղյակ, չեք։ Օրինակ։ Օրինակ անշարժ գույք։ Հմ, անշարժ գույք, անշարժ գույք, անշարժ գույք։ Բայց մենը միշտ շարժման մեջ չլինելու գրեթե միշտ։ Ուրիշ քուրս, ուրիշ ինչ ունեք։ Ինչ հայտարարություն ադուք վաճառում եք։ Հիմա վաճառում եք, վաճառում եք։ Դիտի գալիս ամեն դիմալ գալիս ու ունենք վաճառում ենք։ Բայց ուրիշ քուրս, ուրիշ ինչ ունեք։ Գնում եք։ Ուրեմն գնում մեռնեմ քեզ նորը մեկը միանգամից գնում եք։ Այդ նկատի չունեմ։ Ինչ խոսում։ Նկատի ունեմ առնում եք, առնում։ Առնում, առնում, առնում։ Ան եթե ինքը գալիս ամեն վաճառում ենք գնում ենք բաններ որ կրում ենք։ Ուրիշ մեռնեմ քեզ, ուրիշ ինչ ունես։ Կփոխանակեք։ Փոխանակեք, կփոխանակեք։ Թերևս կա այնտեղ փորձի փոխանակում, բայց ուրիշ մեռնեմ քեզ։ Տրվում է վարձը։ Տրվում է վարձով, տրվում է վարձով, տրվում է վարձով։ Այլա վարձովը առանձնացրու։ Գրի տրվում է։ Կամ կտրվեմ։ Այս գործը տվել ու խոճիկը լսում աշկրիստ։ Ինչ կտրվեմ։ Դե կա, չէ՞, խոսքի կգնեմ, կվաճառեմ, թողեսը լինի, կտրվեմ։ Մերնում քեզ։ Չէ, այտենց չենք տպում։ Դե բայց քեզ ոնց ասեմ, որ կամար ավելի տոչնի լինի, մեռնեմ քրոջես, որ ավելի համել դասկան։ Գրի այսպես։ Տպեմ։ Մի նշանակ։ Տպում եմ։ Ահա։ Աշխատանքի երավիրվում։ Այո։
Դա Հələ դլիլեյ թարա։ Դլիլեյ։ Այդ դրանից։ Չնջեցի ասեք։ Գիտե այսպես։ Քրտնաջան աշխատանքի երավիրվում։ 18-ից բարձր մարդիկ։ Ովքեր ունեն տեսք։ Ունեն հավես։ Ունեն դիխանի։ Ունեն ուժ։ Բայց չունեն մեծ աղբեր։ Ինչ մասնագիտություն։ Մասնագիտությունը կապ չունի, մեռնեմ քեզ։ Սկսած այսօրվա DJ, անիմատոր չիկ, վիզաժիստից, վերջացրած դեպի հնագույն մասնագիտություններ։ Ջուլհակ, բդեշխու, գզիր։ Հələ գզիր առանձնացրու։ Փակը գծերի մեջ գրի։ Ցանկալի է, որ գզիրն ընկած լինի դռնեդուր։ Էլ չթողի տուն կտուր։ Թոգիր! Գզիր! Տպիր! Հա, տպեցի։ Ապրես։ Ուզում եք ասեք աշխատանքային փորձը պարտադիր։ Միանշանակ։ Պարտադիր։ Ապրես։ Ասեք մեկ էլ տակը ինչ հեռախոս համար ենք նշում, գնացեք։ Է, չէ մտածի։ Նորացի սկսեցի մտածել այդ։ Արագ սոված եմ։ 0-18-ով գրիմ եմ։ Չէ, մի քիչ դեմքով կտտվի, պտտվի ու պայ։ Չէ, այս ձերքը սենց մի քիչ առաջ։ Հասնա, կարի մի հատ դեմքով տենց։ Ուսես բրդու առաջ, օրի։ Ձեռնես պայծուղ դնեմ, է, սենց լավ, ա։ Հա, լավ, տենց մի հատ փորձենք սենց, հա։ Շատ լավ, շատ լավ։ Հլա, հլա, հիմա։ Չէ, արիստեղ, ազնիվ, ահա։ Հիմա դրույ առաջ գնա, առաջ։ Ուիշ, ուզես ցավ շուտ օրը։ Ասեմ, որ շատ ֆոտոգենիկ ես, գիտես։ Լավ, դա է, ջան, հավանում ես։ Հա։ Այ դու հլսի, սմբոներեք սախ։ Պատմեց ինչ եք որոշը ունեք, այ տղա։ Խոժանական կինո եք նկարում։ Դե հա։ Համո չեք անում, արա։ Դե։ Այ տղա ասեց ազնի, ուզում եմ, որ դու նկարվես։ Գնա Իրիկունը մտածի, արի առավոտ պատասխան տուր մեզ։ Այդ ոյս ասեմ, սաղ կշեր մտածել եմ, սաղ կշեր չաբալաշմ շեի գալի։ Ոտոր կիսված լնե երկու մասի, ազնիվի մեկ էլ անազնիվի։ Ու սրանք սկսեցին այդ բոյի կաշկալան աշկարի դարդում պշում ավիրում էին իրար, նկարվեմ, չնկարվեմ։ Ամենը խնդալում գիտես որն ա։ Ես ազնիվ դա ասում էր, նկարվի, ես անազնիվներ դեմ, այդ ատես բան լսել ես դու էդո։ Տենց մի հատ մանկության ընկերուհի ունեմ, զանգեցի, հետաքրքրվեմ, տենամ խորհրդի կարգով ինչ կասի։ Ասել ես ընկերուհի։ Հա, ի՞նչ կա դրա մեջ։ Ասել ես, որ ես կինա ենք նկարում։ Հա, ի՞նչ կա դրա մեջ։ Ասես դրա մասին ոչ մի քիչ չիմանա, ցավը։ Ազիզ, ենի փակ բերան երեխայա, վայ, ենի փակ բերանա, ոչ մի տեղ չի ասի։ Հա, տենց ասեցի, նկարվում եմ, ասեց ազնիվ ջան, էդի քո գործն ա, քո որոշումն ա, մեջը գոնե գումար կա, ասեցի հա բոկո, ծրի աշխատու ջրենք, գումար էլ կա, բան էլ կա, $2000 փող են խոստացել տղաները, 2000։ Ինչ 2000։ Հա, ինձի սմբոն 2000 է ասել գումարի չափը, խի ուրիշ բան ես նախատեսել, էդո ջան, գլխանց ասա։ Սմբոն ա ասել։ Հա, տենց ասե։ Ողջույն, գոլեգաներ։ Ես բառն սկորած օնորած։ Ահա։ Ոսացիկ պայմանավորվեցիկ։ Կաս աղջի, նկարվում ես։ Հա։ Աբրես։ Դե մի հատ բաղը գնա ստուգվի։ Ինչի՞ ստուգվեմ։ Ապահովության համար։ Ո՞ւ ապահովության, սնբատ ջան։ Բաղը լույս տեսնող բինդի յուրաքանչյուր ընթերցողի համար։ Ստուգվի։ Եղբայր, առավոտյան յուրաքանչյուր ընթերցասեր հասարակություն և գործազուր մարդիկ կիմանան մեր մասին։ Ինչ ես դուս տալ արա։ Ինչ եմ խոսում։ Բինդով հայտարարություն ես գնացել տվել։ Միան նշանակ։ Ես քեզ ասում սրա մասին ոչ մեկ պետք չիմանա դու այդում թերթով հայտարարություն ես տալիս սմբո։ Լավ էլ էդո։ Բայց խելքդ հացի հետ ես գերել սմբո, ի՞նչ չես անում։ Մեր ջան, այնտեղ կոդերով է գրած։ Ջոգողը կջոգի, չջոգողը կջոգի։ Так что, расслабься, ախպերս, մի նեղ մի մեռնեմ քեզ։ Ինչա գրած, սմբո։ Ախպերս, ինչ ես գրել տվել։ Ազնիվի համարն եմ տվել։
Արա սրա համարը քես տվել, արա։ Ինչ է։ Էսի լրիվ ջուր է, էսի չի հասկանում ինչ ա անում, հասկանում։ Էս ինչա խոսում, որտե՞ղ ա խոսում, արա։ Էս մի հատ բան եմ ասում, այդո։ Էս քաղաքում եթե ուզում ես լուրջ օֆիս ունենաս, պետք է հերրախոսաս անգերին աղջիկ պատասխանի։ Ստացի, դու աղջիկ ես։ Ինչքան փող ես տալու սիրուն տղա։ 200 էլ ավելացրա առավոտ աղջիկ դառած կամ մեռնեմ 21-րդ տարի կյանքի։ Դու ուզում ես մեր հաշվին կյանքդ նորից սկսես, հա, 0-ից։ Ինչո՞ւ հաշվին, բյուջե չկա։ Եթե սկո աշխատավարձիկ վերցնես Սմբոյից ու վերջ։ Լսիր Սմբո։ Արա ախպեր ջան, Սմբոյի ջան տվեք, Սմբոյի մոտ փող չկա, մոռացեք Սմբոյի անունը, չտակ փողի աշխատ։ Ո՞նց փող չկա։ Չկա ախպերս, յո։ Այդքան փող տվի, ի՞նչ արի։ Ո՞նց ի՞նչ արի, ախպերս արա։ Բինդի հայտարարությունն եմ տվել։ Ոսկեղեն ես եմ անել Լոմբարդից, ես քեզ գլխանց ասել եի, չի ախպերս, այն դոլչուց ազին փրծա։ Մեկ էլ ես սպարտիվկեն եմ վերցրել։ Ինչքան ես տվել սպարտիվկին։ Սպարտիվկին տվել եմ $300։ Ֆիրդուսից եմ վերցրել, մաքուր ինքնա։ $300։ Այո։ Բինդին ինչքան ես տվել։ Բինդին տվել եմ $600։ Սմբո։ Ոնց կարող դու բինդին $600 տաս, եթե ընդ մի հայտարարությունը $600 արա։ Արա ես ինչեր ես խոսում, արա ես ինչ հին թվել ես ասում, ինչ արա։ Արա ես ինչքան ես հետ ընկերա, դու չես ճոգում։ Դու ինչքան ես կրդում, ինչա կատարում, արա։ Չես ճոգում, ամեն ինչ թանկանում ա, տանելով իր այդ ամեն ինչ, արա հետո ջան, արա։ Լավ էլի հետո։ Ուղղակի ես ստույգ չեմ կարում ձեզ բացատրեմ։ Այդ ստիկ ովքեն պետքա ավելի ճիշտ տղաները ստեղ են, Տամիրա հետ հա խոսեք։ Նայ Էլբերտը քեզ դեր զանգում ես զանգում։ Էլի գնալով ես քեզ թուրքի այս մոտակի։ Հա։ Վիրուս, բնակալություն։ Հա։ Սկսել ենք արդեն, հա։ Այո, ասա որ նկարում ենք, ամեն ինչ նորմալ է։ Նորմալ, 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 ամեն ինչ գրում առաջ, հա։ Հա։ Եղա, հա։ Հա, ասա։ Հա։ Ինչ։ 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 Երևանը։ Երևանը։ Ինչ Երևանը։ Հա։ Չէ, Հելբերտ, տես բան անհնար է, ես չէ։ Արա ինչն է, չէ կարա, տես բան չի կարա։ Այո, չի կարա։ Դնա ինչ է, ինչ կարա, դու գալար ես բարի։ Նա ես բանը խոսում եմ արա։ Խոսում ես։ Հելբերտ, ճիշտ ես ասած անակնկալ, մենք դեռ չենք պայմանավորվել, ու տես բան դստեղ չէ, էլի։ Մի փոսեմ։ Չէ, հարցը գումար ավելացնելը չի, պետք չի գումար ավելացնել, թող ավել նման բան անարա, փողովակի անհնար է ստեղ անել, այլ չունենալին դուք չեք կարող ամեն ինչ գումարը։ Ես եթե պետք կյանք սովորեցնեմ, մար է ստեղ անել։ Լավ, եթե տենց եք ասում, լավ, մենք մի բան կմտածենք, հա, մի բան կանենք, հա։ Լավ, հասկացա։ Եղավ, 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 հաջողություն, հաջողություն։ Սոբա, սոբա, ես ի՞նչ ճաբզում մեզնից։ Հսով արա։ Աչի ծսկավի հա։ Հասեք եթե սկառնես։ Ինչո՞ւ եմ աչել, ինչո՞ւ աչել դար դրան չէի մույն։ Արա։ Ինչո՞ւ քեզ ո՞ն նervանաս, հա։ Հələ մի հատ ինձ աղբորը տասա, գնա մարա մի հատ տոշ դիշտեմ դեմքին արա, ես ինչեր ես խոսում անա, իշվոր մեկը կարա իմ աղբորը ճղանասնի։ Ասմա ֆիլմը պտի բաց հոթյան նկարեք։ Գնա թազան կարնես, թազան գերո չտկարեք, գնաս դեր։ Ուզում ա բացօթյա կնկարենք, բացօթյա մեռնեմ քեզ։ Կգնանք Արագածի փեշերին։ Ուր մեղմ քամին է խաղում դաշտերում։ Որտեղ հոսում է թե գեծ, թե առու, համել աչքերից կլինենք հեռու։ Եվ բոնուս մի հատ խաշ կճպցնենք բյուջեի հաշվին։ Չեմ ուզում դրա մտածի, աղբեր ջան, արա։ Բացօթյա նշանակում է, որ պետք է Երևան երևա կադրում։ Որի կարողանա ապացուցի աշխարհի, որ այդ ամեն ինչը տեղի ունեցում Հայաստանում։ Հասկանում ես, եթե այդ ամեն ինչը չեղա, մի քիչ չի կար այդ կինոն ծախի։ Հետևաբար վեկալած փողերը պետք է տանենք ու հետ տանք։ Սպայս, ձեզ այնքան փող եմ տվել, որ կարակ ամեն ինչ էլ անեք։ Բարձա։ Փաստորեն այդ ֆիրմա Յարլիկով գյադեն ջոգելա, որ Հայաստանում փողը դրելա, ցանկացած պատ կծակի։ Լավ, բայց ի՞նչ ենք անելու։ Դումը եմ, դումը եմ, դումը եմ։ Ինչ է դումը եմ, ասում եմ ի՞նչ ենք անելու, մի լուծուն տվեք այս հարցին։ Սենց չի կարա մնա, մի բան ասեք, ես անեմ։
Գիշերով կնկարենք։ Այ տղաբանի ճերախոսի ծառայը ասում է գիշերով կնկարենք։ Ոչ քեզ ասեմ։ Ասում է կնկարենք։ Ասում է կնկարենք։ Ոչ քեզ սկսվի։ Ոչ քեզ ասում թազը կարն։ Ոչ կնկարենք։ Ոչ քեզ ասում։ Որե սյուզմը բիսետում կինո սկսեմ օրը։ Գիշերա դուքրու։ Պետք է բիսետում սկսի։ Բաժարախոսը սարեք տվեք ինձ։ Կարոչ հետո ջան, մի նեղվի ախպերս։ Ուզում եմ բացօթյա, կնկարենք բացօթյա։ Ուզում եմ որ Երևան մեր Երևանը, կերևան մեր Երևան ախպերս։ Գիտես ինչա ինձ դրա համար պետք։ Նախնականից առավել եւս $2000 դուլար ախպերս առավոտ այս տղեն այդ հարցերը լուծած ախպերս գա ու մխմենք մեռնեմ քեզ հələ ոչ իմանի մասին պրոբլեմ չի ցավը տանեմ հələ քել գնանք հիմա մի հատ թազա սպորտիվկա էս տեսել էի դու այդ թազա սպորտիվնի ավտո էի դու այս անգամ այդ հարցը ես կլուծեմ իմանով լավ բան չես անում էի դու գիտեմ լավ բան հլնոր եմ անելու էի դու սմբո անգամ գոռում եմ նորա։ Նորա կվրընդեմ, ես քանի անգամ զգուշացրել եմ, գործի ժամին անիմաս այդ պարպրոցին թարգտվեք։ Յա։ Էդ ինչ է ձերքին։ Դու տեսնեմ հլա։ Այ նորա, վայ նորա։ Չեք սովորում աշխատել, էլի։ Եսովա։ Ցանկացես երկուշաբթի գա։ Ցանկացես չորեքշաբթի գա։ Ցանկացած բավջե չկա։ Լեսով։ Այ, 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 այ։ Սրանը կասես իբր տարասխալ կա բան կա մեջը։ Մի խոսքով գիտես ինչ ասա, միջի տեսնեմ սրան ոնց եմ մակարդակով մերժում էլի։ Նիստի է մարդկա սпасող։ Մեկին քուչ աշակով կանչի։ Բարի ձեզ։ Բարի ձեզ, համեցեք, համեցեք նստեք։ Տարածքների թույլատրության հարցը։ Ծավը տանեմ նստի էլի։ Տարածքներ։ Տարածք կա մնացել որ։ Էներ որ գրածա դրան վրա, այնքան որ չմոռանաք որտեղ ենք աշխատում։ Նախորդ ասեմ, եթե տարածք առնելու նպատակով եք եկել, մի քառակուսի մետր էլ չի մնացել։ Չէ, չէ։ Եթե եկել ես վարձակալելու տարածք 99 տարով, գնա 100 տարուց գազ։ Լավացուցի, ուորուն։ Չէ, ինձ տարածքա պետք ընդամենը 3 ժամով։ 3 ժամ։ Մենք կհասցնես 3 ժամում տարածքը վերցնես, սարքես, աշխատացնես, տակտաս, տակից դուրս գաս, կհասցնես։ Չէ, չեմ հասցնի, բայց դե բավոր դե ես ասում, ախր կողնորոշվի, այ ընկեր, ու ես պարապ մարդ չեմ, կողնորոշվի ու ասա ինչի համար ես եկել, որ ես էլ կարողանամ քեզ մակարդակով մերժել։ Հասկացա։ Ինձ տարածքը պետք է Երևանում, որ բարձր տեղ լինի, որտեղից որ ամբողջ Երևանը կերևա։ Ո՞ւ ես կցավոտանեմ։ Բարձր տեղ։ Գնանք մեր տուն։ Լավ են բարձր տեղի վրա, հա։ Բալկոն ունեմ, բան ունեմ աշխարհը չունի։ Բալկոնես նայում է Երևանին, զատո սա Երևանն է նայում է բալկոնից։ Այդ բալկոնում էլ կնստենք, մի հատ իրար այդ մակարդակով քեֆ կանենք, մոտիկից կծանոթանանք, հա։ Չէ, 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 ուրիշ բանի համար է։ Դե բայց որ ցավը տանեմ, ուրիշ բան էլի եմ ասում, ես քո ժամանակը չունեմ։ Ասա ինչի համար ես եկել այդ տարածքն ինչիա պետք։ Ուրեմն հասկացա, ֆիլմ ենք նկարում, նկարանումների համար էլի բարձր տեղ, որ 100% ով կինո եք նկարում։ Հա։ Բայց քո ջանին մեռնեմ։ Հա, ես կինո շատ եմ սիրել։ Դեր, հատես փոքրուց, հա, հատես օր չկա հիմի էլ, որ մի հատ կինո չնայեմ ու քնեմ։ Դաժե ասեմ քեզ մի ուրիշ բան։ Քնած եմ նում, իմանում եմ լավ կինո է, վեր եմ գնում, նայում եմ նորից եմ քնում։ Մեր ջան, ես քեզ այդ հարցը 100% պետք է գամ։ Բայց մի հատ խնդրանք։
Դո ինչի խնդրանք, լավ էր պահանջ, աղբորս երեխեն ձեր կինոյին պիտի նկարվի։ Չէ, էլի։ Ոստո չէ, մի ռոպե, մի վարկյան, էլի, մի ասը մի անգամի չէ, էլի, ինքը շատ ակտիվ երեխա, էլի, աղբեր ասեմ կեզ ամաչել, բան տես բաներ չունի։ Չէ, կարա տենց բան անենք էլի, հասկանում։ Ինքը շատ լավ երեխա, էլի։ Չէ, քանի տարեկանա։ 8 տարեկան։ Չէ, չէ, չէ։ Բայց ես երկու ամսից դեռ մայինն է։ Չէ, դե կապ չունի, ես ինձ ֆիլմա որ անհնար է տենց բան։ Ախեր մի ռոպե, սпасի, էլի, սпасի, մի անգամից մի ասա, չէ, էլի։ Ախեր ինքը շատ տաղանդավոր երեխա է, էլի։ Ոչ քեզ բացատրեմ։ Այնքան որ մի անգամ ցույց տաս թե ինչ դիանի։ Այդ ցույց տալուց հետո ինքը այդ բանը քեզից ավելի լավ կանի։ 100%։ Դե ախեր, papa yare։ Չէ։ Չէ, չի։ Չէ, էլի, չէ։ Էս ուրիշ ֆիլմա երեխեք չէ, էլի։ Դե ցավը տանեմ, ախեր, այդ ինչ կինո է, որ ախեր երեխեք չի, ինչ կինո։ Դու կա, բայց ասենք ձորում ունեմ մի հատ այս տարած։ Հա, Երևանը չի երևում, ձորում բարձր տեղ է։ Հա, բարձր տեղ կա։ Կա։ Մի հատ լավ ընտիր պետական տարած կա, բայց դե գիտես այդ դե հարցեր կա, որ պետք է բաներ արվի, էլի դե։ Ինչ ո՞նց ենք անում։ Դե ո՞նց ենք անում։ Ո՞նց պետք է անենք, ասենք օգորմա ստատուս։ Հա։ Մենք էս առիթով լավ խոսք ուներ։ Ասում էր մի ձեռը ձեր ալվանում։ Երկու ձեռն էլ ինչ կլվանա։ Հո։ Ապես ցավը։ Դու ասի, հո ես չասի։ Այո, ես ասեմ։ Չի բեր։ Լսա։ Ինչքան։ Ինչքան։ Ինչքան շատ ենք անալ։ Բայց դա ասում էր, ասենք եթե կինո նկարու համար, բանդը մի 300 լավ էլի։ Հա։ Լավ չի։ Լավ։ Հա, բայց դոլար։ Որ ասեմ վրացական լարի կհավատաս, այդ ցավը տանեմ, չի կարելի։ Բայց ասեմ, ես իշնու տեղ ունեմ, եթե երեխուն նկարեցիք, մինչև 250, դաժե 220, եթե կուրսով հաշվենք 210-ի, մինչև հիփս, վայ։ Բայրը։ Չտա։ Արա բայրըս։ Չտա։ Որը բռնել է ստարի արա։ Չեմ բռնել, բայց չտա։ Արա։ Արա խամես արա։ Այդպես փողին տուրի։ Բա։ Քիչ քո արա։ Չեմ նոր։ Քուտին դտավես որ։ Չտա։ Շատ դուսի։ Ուրեմն հիմա բացում եմ։ Ինչա։ Իրեքը հաշվում եմ, դնում ես փակում եմ։ Եղա 1 2 3։ Ուրեմն դնում եք։ Կինոն սկսելուց մի ժամ առաջ զանգ ես տալիս ախպերս։ Ես էլ ընդեղ եմ զանգ տալիս, դες մակարդակով ընդում, դիմավորում, ճանապարհում, ամեն ինչ ինչ հարցեր կա, սա լուծում են։ Ժամը 7-ին ասեմ իրիկուն լավա։ Չէ, մի ռոպե ասեմ։ 8-ին։ Չէ, չէ, գիշերը 10-ին ասեմ։ Գիշերը 12-ին ամես պետք։ Ո՞նց է 12-ին։ Գիշերը 12-ին ու այսօր։ Բայց ցավը տանեմ, ո՞նց է գիշերը 12-ին։ Այդ քշերվա երազեք նկարում, այո։ Չէ, դե այդ ժամին ա պետք։ Արա ցավը տանեմ, քշերվա 12-ին Երևանը, ախր Երևանը չի Երևան, ախր։ Դե հիմա ի՞նչ անենք, ֆիլմը այդ ժամին եթե կարելի է։ Դե ֆիլմը դի՞ ֆիլմը, որ ես 12-ին, ինչի 12-ին ախր, բեդի՞ դի՞ ֆիլմը, որ 12-ին, ի՞նչ ֆիլմա։ Դե ո՞նց ասեմ, ֆիլմը հիմա այդ ժամին պետք է նկարել։ Հա, բայց ի՞նչ ֆիլմա, որ ես 12-ին, է, ի՞նչ ֆիլմա։ Խուժանական։ Խուժանական։ Հա, խուժանական։ Հայկական խուժանական։ Հա։ Հայկական։ Պո։ Հա։ Անունդ ո՞նց էր։ Էդգար։ Էդգար։ Պո։ Հա դե այդ տեսակ։ Ես հանակ ես անում ախպերս։ Չէ, հանակ չեմ անում։ Դե ուրեմն շատ լիցի։ Ես հանակ չեմ անում։ Ու դες դայմես դեմքից ասես հանակ չեմ անում։ Նորմալ է։ Ես միչև հիմա նորմալ աշխատել եմ։ Ուրեմն հիմա բացում եմ, միչև երեքը հաշում եմ, վերցնում ես, փակում ես, այս գնես։ 1 2 3։ Քեշես վեկալ մարա։ Հա, պետք է վերցնել, էլի հանգիստ եղեք, էլի դուք մի խառնվեք, էլի։ Արա, ցավը տարի մարա, ես բռնել ես, արի ցավը։ Չէ, բռնել չեմ տալ, էլի։ Ես էլ մարդը որ մաքուր աշխատել եմ արա։ Արա, միչև հիմա ես կարող եք ես մեկ ուղարկել արա։ Չի կարելի ախպեր ջան, արա, նորմալ մարդ ես արա։ Նորմալ ես կյանքումս ոչ իման ես երեք ունեմ, ընտանիք ունեմ։ Արա, հիմա ձեր խուժանական գինոյի պատճառով գցում ես փոսը արա։ Չէ, չէ, էլի։ Չէ, բայց ինչի՞ չէ։ Չէ, մի ռոպե, սпасի, սпасի, մի ռոպե, սпасի։ Մի վարկա, մի ռոպե։ 1 2 3։ Բայց լավ չես անում։ Հա։ Շատ վատ ես անում, ախպերս։ Գիտեմ։ Այն տարածքում, որտեղ որ ասում եմ, այդ տարածքում միլիցեք էլ կան։ Գիտեմ, գիտեմ։ Դրանց հետ ո՞նց են անելու։ Կանեն, կանեն։ Ո՞նց կանեն։ Ամեն ինչ խելացի կերպով կանեն։ Արա, խելացի ո՞ն արա։ Ես ձեզ մի հատ բան ասեմ։ Եթե հանգարց բռնվենք, ձեզ մաքսիմում կհանեն գործից։ Իսկ մեզ կտանեն փագեր։ Մենք մեր մասին ավելի շատ ենք մտածում։ Քանի՞ ես եկել կարելու։
գիշերը 12-ին։ Ասեց իր, այո, մարդու գլխին խելք չի մնացել։ Դելա, ուրեմն ես հիմա զանգ կտամ, դե դուք արխեին գնացեք, հա։ Երևան լավ գիտես։ Գիտեմ, դեռ կոնկրետ։ Բանա, չէ՞, Մանումենտի սադնա։ Սադո մինչև վերջ աչով գնում ես։ Ուղիղ մինչև վերջ, մինչև հասնես երկու հատ մեծ երկաթից ոչ կեքեն։ Հենց այդ պետական տարածքն է։ Ուրեմն այս տարածքում պահակեր կա։ Այս պահակից զգուշ մնացեք։ Այս շատ փիս մարդ է։ Ահա որ տգետ, դուք գյադայ արա։ Այ ես իման դրան մի երկու կոպեկ որ գցեք, 100% ձեր չարի։ Մի քանի կոպեկ ավելացնեք Էդգար, 100% ձեր գինոյում կնկարվի։ Ուղղությամբ դուք գիտեմ, մանկուց գիտեմ էլի, փոքր հորոխներս էլի։ Դրան ես լավ գիտեմ էլի։ Ամեն դեպքում որ տակել, ինչ էլ անեք ախպեր, բայց զգուշ եղեք։ Հա, շատ փիս մարդ է։ Դե գնա ախպեր ջան, աստծո ձեր հետ։ Թույլատրություն չեք տալի, որ հա, հա, թույլատրություն, այո, ճիշտ ես ասում, մի րոպե։ Թույլատրություն կինո նկարելու մասին։ Կինոյի վերնագիր պիտի ընտրենք, որ թույլատրություն դիշերվա 10-ից, ինչ կարելի է վերնագրել, որ ասենք ոչներից չնստեն, էլի։ Դե գրեք, էլի մի բան գրեք, այն հա մի վարքյան։ Հա։ Լավ է վերնագիր եկավ մտքիս։ Ուրեմն, բուերի բեղմնավորումը ուշ գիշերով։ Գրեք, գրեք հազարամյակների գախտնիկ։ Հազարամյակների գախտնիկ կամ քարահունջի զորած քարեր։ Մի րոպե, հազարամ Ոնց քարավունջ։ Քարավունջ արաղ, չի։ Եթե քո համար արաղ է, մի բան ասա նոր պեչատի։ Ոչ զորած, հայր։ Ինչ ասեմ, ցավը տան, միշտ որ պետք էր հենց նոր դու ասեցիր։ Ինձ մնում ամենակ ասել։ Աստված ձեզ հետ։ Անփորձանք։ Հուսով եմ չենք հանդիպի։ Այսօր սաղսեն ճուզող են, գայ։ Ես ես ասֆալտի գործը որ սկսել եմ, բավական է այն ճուզողները շատացել։ Այն օրը ես մի հատ լավ խոսք կա, գիտես, ասում եմ, ինչը չի լուծվում փողով, լուծվում է շատ փողով։ Ապրես։ Այն օրը թերթերից մեկը նկարս ա դրել, աղջի թող լքի։ Ես տակը գրել ա, ինչը չի լուծվում շատ փողով, լուծվում է Սահակի միջամտությամբ։ Իա։ Վեգալ։ Չուզող են, գայ, սաղ չուզող են։ Այս մի կտոր հացն էլ չեն հզում, որ մարդ հալալ ուտի։ Ապրես, դրանց թերթի խմբագրին կանչել եմ, երկու կալոտ հարորնոցոս ես միա չրպել եմ։ Ինչ լավ ես արել, հաջորդ օրը գրել է իբր ժուռնալիստը բան ա եղել, բացի թող հոգնած ա եղել ժուռնալիստը, դես տեքստը հավաքելուց միամիտ մատը կպել ա իմ անուն ազգանունին։ Գնա մտ մի բացի գնա տես շեֆը ի՞նչ եղավ։ Հա զուքարանը գնաց ու հետո չեմ գնալու զուքարան։ Մի հատ այդպես ի՞նչ եղավ։ Ահա Նորա, Նորա, ասում եմ ցերի թող գնան, այ ցավը տանեմ։ Դու ես չեմ կարա մի երկու րոպե ազատ շունչ գա։ Չէ, չէ, այ մարդ, ասա երկու շաբթի թող գան։ Կարևոր գործերով ես քաղաքից դուրս եմ երասել։ Վերջացավ։ Էնի չանակցած, ой, քեզ բան արա։ Արա, արա, արա։ Հա, սս բան կնի արա։ Ես չեմ թողում ես մարդ երկու րոպեն նստի։ Սաղ ջան, արա, ուրեմն պրյամոյ չեն կարում դուրս գան վրես։ Մարդ են արդեն ուղարկում, ուզում են գլխի սարկեն, արա։ Արա չեն կարա ին վրա։ Ուզում են հերաստեն, հա, ինձ գործ։ Չեմ թողի արա դրան աստի։ Չեմ թողի արա։ Ես բռնեմ հրաժարական կտամ, արա։ Ինձ հանեն արա գործից։ Որ դրանք ասել։ Արա Ձնողների կենաց դեի խմում։ Շատ լավ է կենաց է խմում, բայց մի հատ կարևոր կենաց կա, պետք է խմենք, այդ մոռացել էինք արա։ Դու իմացի այդ կենաց որտեղ ելնեմ, ես պետք է խմեմ։ Մի հատ ուրեմն ոտի վրա պետք է խմենք մեր հայրենիքի կենաց, ով ուզում է թող ոտի կանգնի։ Ահա։ Ուրեմն դու նստի, դու մեղավոր ես, նստի։ Ուրեմն հայրենիքը դա մի ուրիշ երևույթ, արա։ Հայրենիքը դա գայան, դա ոնց ասեմ, այդ ասենք դա հոգու չի, արա։ Հայրենիքը դա հոգու ճճից բացի դա արա ոնց ասեմ, արա դա չեմ մանում ինչ, արա։ Արա հայրենիքը ես եմ, սաղ, հայրենիքը դու ես, հայրենիքը մեր գայաննա, հայրենիքը մենք ենք, արա, մենք բոլորս։ Լիպոն է։ Արա դաժե լիպոն, բա ոնց։ Բա առանց լիպո ի՞նչ հայրենիք։ Առանց լիպո ի՞նչ մասի սարար։ Հայրենիքը նարեկացին արա։ Մեսրոպ Մաշտոցն է, Կոմիտասն է, հայրենիքը Թումանյանն է, Սարյանն է, Չարենցն է, Սայատնովան է։ Սայատնովան Խանջյանի կողմի։ Որ այն չի մենակ Խանջյանի կողմից, բոլորիս կողմից։ Հայրենիքը, հայրենիքից մի բան ուզելուց առաջ պիտի նրան ծառայես, արա ու ծառայես անշահ խնդիր, անմնացորդ։
Ես այտենց եմ ապրում, ախպեր, իմ ծնողները ինձ այտենց են մեծացրել։ Ու ես դրա համարա, որ շրջապատված եմ անենց մարդկանցով, որոնք իմ նման են հասկանում ու մտացում, պապայ արև։ Չես բլիվալում։ Ես կանել ճիշտ։ Հարոչի բեկալեք, մենք մեր հայրենիքից միթիս չբացակայող մեր անուշ կոլեկտիվի կենացը, բեկալեք, մենք ու մեր խաղ շարունակին կարաշարունակին Ничего, когда нас очередь доходит, так ты туда-сюда, да? А сейчас, своим рылом, да, машешь? Ты что на меня вылупил? Сейчас, я спрашиваю. Ты что там мнешь себе, а? Ты куда смотришь? Сейчас, Мара. Я тебя спрашиваю, может, полапать меня хочешь? Может, все меня хотите потрогать? Сейчас, Мара. Может, пошлепаешь меня на пару раз? Сейчас, Мара. Чего, ступили два за меня? Сейчас, Мара. Чего, жеребцом себя кавказским почувствовал, да? Саньки, сейчас, Мара. Козел! Ոնց կազյոլ, հարա, ես ում ասում կազյոլ, հարա, իմ լիպոյին ասում կազյոլ, հարա, հարա, են են ով արա կակոյին իբուս պասուտամը, չի կարա, հարա, դու գիտես, որ ես ամեն ինչ կտանեմ, հարա, ամեն ինչ, բայց ազդական վիրավորանք սաղաք հարուտային Ара, я мои размеры не знаю, а откуда твои размеры не знаю? Размеры, я не знаю, мои размеры не знаю. Папа, ничего перевосходи, не так, Ара. Ничего перевосходи, не так, Ара. Ара, перевосходи, не так, Ара. Ничего за перевосходи, не так, Ара. Ара, зон, зон, погиб, Тамар, я. А ничего перевосходи. Ара, зон, погиб, Тамар, Ара. Ара, не хабар, Ара. Ach, du hast Zeit mit dir, der Fang ist so tarbi. Kut dir aus, mein Lieder, der Herr. Gute! Was bin ich? Sag, John. Ստեղ ես, որ դուրս գալու ունենք դրան կտաս, հետը ստանեմ գարնի իրարդը ծուստան բերեմ։ Հրես, կաստորեն դուզ են ասում, ա, որ շովերները տարիների ընթացքում շեֆերին են նմանում։ Լավսակ, դու էլ ոչ ասեցիտ Խիթորոսյանը սրան նման տղայա, շեֆին տանի ժամերով թողնի անձրերի տար, փողը տայով չասեի, այրոպորտով պասաժիրներ կպցնի հարուս։ Դու այրոպորտ պասաժիր որ։ Ես ինե անձրևի կանգնեց որ դու կպողի դարդա։ Երեխի կսմդի անդին անդիրակը դու կկայվիր ու արա։ Ես կեզ աստով սրպություն ես դու իմ դինոշ մեր արա։ Արա դու կո դինոշ մեր արա։ Պապայ արև այրոպորտից գալուցը արգավանդի տրասին ավարյա երեղը պրոպկայր դրամ ալ ուշացատեջը ժամը չորսին չոտքի մոտը տե են լուշեք։ Արա ես ինչ եկյատ դրես պատում, արա ութը տարյա մոտը սաշխատում ես արա եպ կարիս ես արա Արա, ու թտարի քաղաքի որ կողմից գարիս ես, դու պնի ավարյայի ռազգաս, արա, հո դու գագիկ շամշանը չս, արա! Հատլով մի ներվայնացի, ինչի չես ասում են որը ինչ լավ պասաժիր եմ կեզ պաստվել։ Շեվ ճան են որը անգլիացի էր միատ, այրոպորտից միջև քաղաք բերել եմ, $200 փող եմ վերցրել ձեռից, սիմպաթիզակն է բռնել էի, ոնց որ ասում ա, միատ ժամանը վեր տվել են, այլ ավնա։ Ինչ Անգլիայի չինական զիպիլ չին, ու գրել եմ, իյո, ոչ եմ ես որ մեր պլաները մնման ույնը, ենգել ենք լիպոյի հետիվից, գնալու ենք մենք դաչա, թե չէ,
Բան թռմես արա պլանի վրա։ Չէ, ես չեմ կարող թռնել, պրոստը եթե մնում է բանը, եթե մոտի ինձ։ Գնում եք դաչա շարունակ եկարա, ո՞նց եք պայմանը։ Վերջացավ, գայ, դու մեր հետ ես։ Հաստատ։ Վերջացավ, գայ, հաստատ։ Գալիս 100 դուք։ Չէ, գայանի հետ ասա, որ գնամ հետ ասա։ Զակ, բայց դրա աչքը կպել է։ Տանում ես ինչ անես, չնայած լավ տանենք դաչա թո մի քիչ է հաճա։ Այ չիզողություն։ Հարա լավ ասես։ Դաչան էսօր սահակը պրոբլեմ ունի։ Որը սրա աչքը կպելա կփոխեմ ուրիշին կվերցնեմ ինչ ովը։ Էսօր սահ քաղաքի սահ սերունցները սահակի մար ցելա են։ Ճիշտ ասում։ Այն դամենը պետք է երկու մատով այս չտծնել ու սահ քաղաքի սերունցները գալի փաթաթում են սահակի։ Հալա, ինչ մի հակակարա, բան էի խոսում պատական չմտածմատես։ Դավայ գնացեք ստեից։ Շուտ արի։ Դեզալ։ Սահակ, այդ ո՞նց արեցի։ Հələ մի հատ ցույց տուր։ Թորոսյան, հələ մի հատ դու փորձես։ Ջան, հələ մի հատ դու արա։ Լավ, հələ մի հատ փորձի, խնդրում եմ։ Լավ, ինձ գայան, այս կատարվա մեջ բան չեմ խնդրել, խնդրում եմ։ Գայան, լավ, ինձ սա, գայա, դու լավ անգիր գիտես, գոնե դու գիտես, որ 10 տարի կնի չդիկները չի աշխատում։ Սերջան, բայց մի հատ փորձի, էլի շե։ Լավ, ես ձեր խաթեր հիմա կստացի, թե չի ստացվի, չգիտեմ։ Արա, աչքի փագի։ Աչքի, չտեսա։ Ես ավիան մի ռոպե, արա, բայց չի ստացի։ Արա, հուզում եմ, արա, մի ռոպե։ Կայ, դեյ, դե, օրոս, ծածու, դարա ջան, արա։ Կանչելեք։ Արա, քեզով կանչեց, արա։ Ոնց դուք չասեցիք 4 հատ կոֆե, 2-ը նորմալ, 1-ը քաղցր, մյուսը սովորական, բայց ռաստվարի մի։ Լսի նոր գրեցին տվեցին, կա թուխն էլ է կորցրել։ Չէ, չեմ կորցրել, ուղղակի մոռացա հարցնեմ ձեր համար քաղցրնա նորմալ, թե ռաստվարի մին է սովորական։ Արա։ Այո։ Դու լսի այ ջահել։ Մերսի։ Բանը ո՞նց է։ Սիփան։ Սիփան։ Այո։ Արա գնա։ Արա քեզ տեր մեմ ավելի պատան, արա, արա կողնորոշվի, արա, վերջնականապես կողնորոշվի, չասեցիք, արա, արա գնա, արա գնա, արա, այ, այ, Թորոսյան, արա, արա, ես ինչ եղա, արա, արա, ես ինչ եղա, արա, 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 կտրես ոտը, արա, այ մաման ջան, ոտը ես մարդը, արա, ես ասի, որ ոտը, արա, գնաս դե, գնումա, նայ, գնումա, գնումա, դերից գնումա, ես ինձ ո՞վ փողերս տալու, գնաս դե, սոդայաջուր բերեմ, թե իշտեմ խաղը, Չեմ կողնորոշում, որը բերեմ սոդայաջուր, թե նաշադրի սպիրտ, բայց ախրը միջև իշտեմ ապտեկա, կարող ես հաստատ հասցնեմ սոդայաջուր, սարքեմ, չեմ կողնորոշում, մամոջ, ո՞նց է, դրու, հայալ եմ իրապե, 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 հայալ Լիպոս էր արա։ Արա ես դրա ճանին մերեմ արա։ Ճոկում ես արա։ Արա չի նայմ է դեմինովա ով չի արա։ Միակ ամիս դնգում արա։ Արա շկոլա է, շկոլա արա։ Ես դուխը ես եմ տվ, ես տակ են այս տվ։ Մոլա դեմ։ Արա։ Խմենք արա գնանք արա դաչավ, շարունակենք դաչայ։ Շարունակենք։ Ե Ախպերես։ Ոնց, մերնեմ քեզ։ Մի ուր եք եկարա։ Այդու Չես գործ ունենք դե։ Չես բորբոքում։ Սմո ինչ գործ ունենք դե, արա։ Արա, ասում եմ, չես բորբոքվում, այդ լսում ես ինձ, կարա՞ս ես։ Ուրեմն այն ի՞նչ ես ախմում։ Քավորիս տունն ախպրես։ Մի երկու ժամով ախպրես, բանալիները վերցել եմ, արագի մեջ շնկարենք ախպրես ու պոգվեն գնանք, բայց քավորես պետք չի ման ախպրես։ Քավորես իմացավ, ֆիլմի հերոսուին այս տղան է դառնում ախպրես, ժողով չեն չի ասում։ Արա, ես քեզ ասում եմ, ես կինոն պետք Բացոթյանը կանենք, արա հասկնում ես, մտնում ա ուղեղը ծմբո։ Հա, ազնի ջան։ Ժողովուրդ։ Հա մեռնեմ քեզ։ Մալադես ես։ Ինչի՞ մը։ Ինչի՞ քայաթուն կանգնե։ Ինչի՞ մը։ Մարդիկ եկել են ձեզ են սпасում, գնացեք մի հատ ասեք ինչ պետք է անեք։ Մի օքու ես արդեն ասել եմ, հավե պատրաստ սпасում ա։ Ես գնամ արդեն կարեկ վիզիտ է, հետևից արական։ Դե լավ։ Ախպերս, արի արի տենանք լով են եկել, այդո ջան, պետք չի ճոգում ես բորբոքին։ Սկզբի համար բաց չի։ Հայտարարություն եք լսել, եկեք։ Տենում ես աշխատումը, կա գավրիցա ու մանյադա սիլանի նադա։ Հոպար ջան, բարի օր։ Բարև, բարև։ Դու մասնագիտության ով ես։ Ես վարշիկ եմ, լավ եմ մասնագետ եմ։ Ես վարշիկ եմ, օրինակ, որտեղ ես աշխատում։
25 տարի երազ գործարան, 15 տարի խոպան եմ գնացել։ Բայց ես մեր երազ գործարան։ Սրանից ծվարկի վրով մի հատ էլ ես պետք է անցնեմ, մեռնեմ քեզ։ Չէ, օպար ջան, մերսի, չեք ուզում ցտեսություն։ Շնորհակալություն։ Բայց ոչ չէ։ Չէ որ ասել եք փորձառու մարդա պետք ստաժով ես էլ եկել եմ։ Լսիլ օպար, դու ամուսնացած ես։ Հա։ Քանի երեխա ունես։ Մի հատ տղա ունեմ։ Մի հատ տղա։ Ուրեմն մեր գործում մեկ երեխան դա աշխատանքային փորձ չի համարվում։ Դա կամ պատահականություն է, կամ անփոթություն։ Շնորհակալություն։ Ցնեսություն։ Կներես, Էդգարին, օպար ջան։ Կներեք։ Հաջողություն դաս։ Միոպելը։ Մայրիկ ջան, ախ դուք են կանաչի ծախող մայրիկը, չեք։ Հա, տղա ջան, բա ի՞նչ եմ։ Բա ի՞նչ եք անում ստեղ։ Ես էլ աշխատանքի համար եմ եկել, բալա ջան, ի՞նչ աշխատանքա, ասա։ Ձեր ուրիշ աշխատանքա, ես ձեր հետ կապ չունին։ Ոչ մի կապ չունի, դուք գնացեք, հա, գնացեք։ Հայտարարության համար եմ եկել։ Հա, գիտենք որ հայտարարությունով եք եկել, բայց դուք չեք համապատասխանում։ Այ բալա ջան, բա ի՞նչով է թամ, էսի կոնե։ Կառնեք, կառնեք, հա, դուք եկեք, դուք եկեք գնացեք, ես նորից ուրիշ աշխատանքա։ Դուք ովեք։ Մենք երաժիշտներ ենք։ Եվ ի՞նչ եք պատրաստել մեզ համար։ Կատարում, համար։ Շնորհակալություն։ Ուրեմն ասեմ, որ դուք սխալ նախագիծ եք եկել։ Չգիտեմ ինչ կասի ընկերս, բայց ես ձեզ ասում եմ ոչ։ Երևի, քեզ մտածում եք ավելի գնել։ Երևի դուք նրանց ներերուկ դրես, ես բանալու եմ ավելի։ Ախպերս, լավ էլի մեռնեմ քեզ պետի քաշ։ Որը սկզբի համար ված չէր, ճոկում ես հրա։ Սկզբի համար ված չէր, ծմբոխ հելքդ գլուխդ հավա։ Լավ էլի, լավ էլի, լավ էլի ախպերս, ծա։ Լսիլ ախպերս, քան ինչա։ Լիպոլիտ։ Վայ, ես կարողա ուշացել եմ։ Որոքի չասեցիք, դավա ես ծուցանը գնաց ծուցանը։ Բրա այդեղ բերել է, բայց դավա ես ծուցանը։ Դավա ես ծուցանը։ Բայց մի ոպե, դու ասեցիր, որ ես այնտեղ պիտի Չերևան։ Հիմա եկել եմ ստեղ, ասում ես ստեղ պիտի Չերևան։ Դե բարձումա որտեղ դու պիտի Երևան, ես այնտեղ պիտի Չերևան։ Ապեր, մի հատ կողմնորոշվի ու ինձ ասա, որտեղ պիտի Չերևան։ Պրոստո դավա ես ծուցանը։ Լիվեր կներես, դու կեր ճանաչում եք, արա։ Այո, բրաջան։ Դու ես Ես մատուցող եմ, մատուցողը գիտես որնա, որ մարդա գալիս, մատուցում եմ, որ չի գալիս, չեմ մատուցում։ Ախպեր ջան, որ լավ փող տանք, մի ժամում քանի օգու կմատուցես։ Այդ տարբեր է, եթե զույգով են, այդ ուրիշ է, եթե անհատական է, այդ լրի ուրիշ լինա։ Էսի մատ ունենց աշխատանք հա, որը որ պետք է հիմա դու մասնակցես, որ հետո հասարակական կարծիքը մեծ ազդեցություն կունենա քո վրա, էլի դու Արա ինչ լուլու ես կարդում արա, է։ Լսին արա, խուժանական կինո ենք նկարում, կնկարվես ուստալի արա։ Արա ասեմ խուժանական կինո ենք նկարում։ Ճիշտ ասած, մինչև գալս մտածում էի, գամ թե չգամ, հիմա եկել եմ, չգիտեմ մնամ թե չմնամ, գնամ թե չգնամ։ Ռենգեր ջան, մենք կողնորոշվի ցավը տանը։ Դա բարի դու գնա, մենք քեզ կզանգենք։ Այո։ Եթե դու պետք լինես, մենք քեզ կզանգենք։ Մերսի։ Դավայ, դավայ, ստես։ Դավայ, ստես։ Որ դավայ։ Խմբագային որ պետք լինի կզանգենք։ Այսպես անունդ ինչ է։ Լիպոլիտ։ Սմբո։ Ուրախ եմ, Սմբո։ Ես էլ եմ շատ ուրախ։ Ուրեմն լսի, Լիպոլիտ ջան, ընդամենը հաշված ռոպեներ հետո Լավ։ Դու մտնում ես դեպի համաշխարհային կինոմատոգրաֆիա։ Ինչ է պահանջվում քեզանից։ Եվ։ Ուշադրին այ։ Մտնում ես ներս։ Նայում ես այնտեղ պարկած մեր աղջկան։ Խալաթը վրայից դանում քչում ես մի կոմի վրա։ Նայում ես կամերային, որովհետև կարող են ընկերներդ միամիտ էս ֆիլմը դիտեն։ Էս ռեաներով մի հատ բում բում չակաչակա։ Եվ գալիս ես մոտենում այդ աղջկան ու դեմքով ցույց ես տալիս կիրք։ Կիրք։ Սմբո ջան, բայց մենք ազդիվի հետ պայմանավորվել էինք, որ դեմքը չի երևալու ցավը տանեմ։ Լսիր լիպո։ Եթե կարաս առանց այդ գեղեցիկ դեմքի կիրք չստաս, բաժանուստա։ Ես քեզ ինչ ասեմ, դու ինանա։ Սմբո ջան, արի գիտես ո՞նց անենք։ Մտնեմ ներս, տեսնա մետ աղջիկը պարկած, հա։ Ոնց որ հրավիրեմ տանգո պարելու, ոնց որ հետո ջոգիր եմ։ Ստոպ։
Ես լապատկեմ մի կոմի վրա դի։ Ինգեր ջան, մենք նկարում ենք հայկական խուժանական ֆիլմ։ Իսկ տանգոն հայկական չի։ Ուրեմն այն ինչ ես անում։ Մտնում ես ներս, այն ինչ որ ասի անում ես, այդտեղ մտնում է մի հատ հայկական շախով, շուխով երաժշտություն, կստացի դոլով։ Մտնում ես ներս, շախով, շուխով երաժշտություն, սկսում ենք պարել, քեֆանել, ուրախանալ ու անցնել բուն գործողությանը։ Այսինքն ինչա նշանակում։ Քեֆ, ուրախություն, վերջում հալամ։ Այսինքն հայկական խուժանական։ Ուղի ջոգեցի։ Ապրես, ապրես։ Աշո ջան, այդ կամերան վերստեղ դիստեից ենք նկարել։ Դավայ, դավայ, ազդեմ ջան, դավայ, ցավը տանեմ, դավայ, դավայ։ Մի նոպե, լի ժողովուրդ, մի նոպե։ Մի հատ պրոբլեմ կա։ Ինչ պրոբլեմ։ Որ ես չնկարվեմ, ի՞նչ կլինի։ Ինչ է նշանակում, որ ես չնկարվեմ։ Դե, տենց։ Բանել չի լինի։ Լիպոն մանթո կմնա, մենք էլ ազգովի այն անգլիացու դեմը պետք է գլուխներս կախենք։ Յան ինչ ես խոս, աղջի։ Դե, ի՞նչ անեմ, պրոբլեմ ունեցա։ Քաշեցիք։ Չէ, չէ, չէ։ Սենց հենք պայմանավորվե։ Ասեմ, ոս սենց հենք պայմանավորվե։ Գիրգին, էսնեց փողը գլխանց վերցել ես, հիմա էլ պլավնի ուզում ես թռած լինես, հա։ Սմբատ ջան, եղա։ Ուրեմն ես Սմբատս գնամ իմ Էդգար եղբոր մոտ, վիստրեմ, որ քեզ հեռախոսային մակարդակից անեն դեպի համաշխարհային կինոմատոգրաֆիա։ Հիմա դու ինձ ասես չեմ կարա։ Այս ինչ ես խոսում, աղջի։ Այդտեղ դե չեմ կարա, էլի վայ։ Հասկացա։ Ինչի՞ չհասկացար, չեմ կարա։ Հասկացա։ Այսօր չեմ կարա, մի քանի օր հետո կարամ, հասկացա՞ր։ Անպայման պիտի ծամին դնեմ բերանները, չէ՞։ Հասկացա։ Դա ինչ ես հիմա ասում դրա մասին։ Նոր եմ իմացել, նոր եմ ասում։ Սխալ էի հաշվել, Սմբո ջան։ Հաշվա բաբայի։ Ուղղակի ես մաթեմատիկայի ցուցիչն պատճառով մենք եմ մեր կինոմատոգրաֆիան պետք է գնանք դեպի անդուն։ Աշու հիմա լսի, ես եթե նորմալ հաշվել իմանա եք գնում աֆիցիանտ կաշխատում կգնան խոսքի բուսկուիր կաշխատեն։ Բայց Էդո ջան, թող մի դուբլ մտեմ կադրելի ցավը տանեմ։ Ազդի սենց չէ պայմանավորվել։ Չէ, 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 չէ։ Էդո ջան, Էդո ջան, ցավը փողնեք տվել։ Բայց ես չէ պայմանավորվել, հաստատ։ Ես ոչ չկա ջիգար, հա լսի։ Հենց սրա մասին իմացա ցավը տանեմ, մտա ասցի Facebook-ով մի քանի հատ նանաշկե կպծնեմ, ճիշտ է, շատ չկպան մի հոգի հա թույն անցի, տակ գա կնկարվի, ճարվեցի։ Ազդի ես ի՞նչ իմանամ ով ա գալու, կարող ա դինքնել գաստե բարձվի, մաթեմատիկ թուլա։ Չէ, շատ երեխայ այնի, կգա կնկարվի, դաժե շատ հարց չի տվել, Էդո ջան, ասեցով առեյսորը, ասեցի ռեյսորը մեր Էդոնա, պրոդյուսերներ ասցի մեր Սմբոնա, լավ եմ արես Սմբոնա։ Ինձ ավելի համեստ, ինձ ավելի համեստ։ Ալո, դուք որտեղ եք հասել։ Ազիզ, այդ կարմիր դարվասերի մոտ սպասեք, ես հիմա գալիս եմ, հա։ Էդո ջան, ձեր ցավը տանեմ, ես շուտ նկարվեմ, այդամ էլ էսա շեֆը կմորթի։ Կնկարվես, կնկարվես, ամեն ինչ նորմալ է։ Մի քիչ էս։ Էս այն ուշադրություն կգա, դու էլ յան կմորթես։ Ուրեմն նա ինչ ես անում։ Ընդամենը հաշված ռոպեն հետո դու մտնում ես դեպի համաշխարհային կինոմատոգրաֆիա։ Ինչ է պահանջվում քեզանից։ Ինչ։ Եթե նկարահանման ժամանակ ռեժիսորը քեզ ասեց ստոպ, ու դու յանի չես լսել, գլուխդ կախ, շարունակում ես քո գործը, այդտեղ գիտես ինչ է լինում։ Ինչ։ Ներս է մտնում Սմբատը, հավանաբար կիսամերկ, աղջկան կադրից անում եմ դուրս, մնում ենք երկուսով սենյակում միասին։ Չէ, Սմբո ջան, որ ասեցիք ստոպ, ուրեմն ստոպից հետո ոչ մի բան չի լինի։ Մի հատ հարցեր էլի, ցավը տանել, դեմս ով ալնել, ու ապե գանք նկարվենք, ես այդամ ցավը տանեմ։ Կլինի։ Արա, ի՞նչ գիտես որ ինքն է քո դեմը։ Թողա դու ես իա դիմաց, արա։ Դու քո գործն արա, ռեժիսուրայի մեջ մի խառնվի։ Սա արվեստի այն տեսակն է, որտեղ ամեն ինչ արվում է սցենարով։ Օքեյ։ Օքեյ։ My computer։ Թվոյ computer։ Դե այդ որ ինչ ասել եմ, այս ամբողջ ընթացքում մի հատ մտովի անցի, միչեւ մենք քեզ մոտենանք։ Այեղավ Սմբո ջան։ Էդո ջան։ Շո ամեն ինչ նորմալ է, տես։ Մի բան ասեմ, էլի ախպրես։ Ուրեմն այդ ընկերուն եմ, մեռնեմ քեզ։ Գրքերի խանութ ունի ինքը։ Ասաց որ լսես որ ֆիլմ ենք նկարում ախպրես, այնտեղ ինչ որ ասած այս թեմայով բան, ասաց ախպրի ջան, կարանք վազող տողով ձեր ֆիլմի մեջ հայտարարություն տանք։ Ես կինո նայողը ով է նայելու վազող տողին։ Սմբո, ինչ ես ասում Էդո։ Սմբո, դու ինչ ես ասում։ Արա Սմբո, մի հատ հավաք խելքդ գլուխդ հավաք։ Ոսկի ասենք ընտանիքում նստած են ֆիլմն են դիտում։ Ոսկի ընտանիքի հայրն ու մայրը ամաչում են գլուխները կախում են։ Ինչ են կարծում այդ ժամանակ, իհարկե վազող տողով հայտարարություն գրքերի մասին։ Ամեն կողմից փողանի ցավը կան, փողը տակ չի ճանը, մետո փողը տակ չի ճանը։ Ինչի՞ չափը, ո՞ր ասում, ճոգում ես, ինչքան շատ, այնքան շատ, ճոգում ես ախբրես, ասում, ո՞մա ես, ցիլա ես ծիծի։ Ես մետ մոմենտ եմ ասում։ Օ, յա։ Օ, վաո։ Օ, յա։ Ես գլխավոր հերոսն ալնելու մեր կինոյի։ Օ, յա։ Ինչ ես անում արա։
Մտովի ասում, ապե ջան։ Արա! Սմբոն ասել էր մտովի, ապե մտովի ասում, ոչ մի ինքնագլուխ բան չեմ արել, ծողները տանեմ։ Լիպո ջան։ Որ ասում եմ մտովի։ Արա, այս տարածքի մասին է խոսքը, արա, ուր ես տարած, արա։ Արա, ես դիշում արա, այդու ջան, արա, ասեմ արա, թող մի կադր մտնեմ ֆիլմի մեջ, մերնեմ քեզ արա։ Արա, դի մեջ թափով նկարվեմ ախպերես։ Ժողովուրդ ջան, ես էլ մեր պուպուշ աչունիկը, նա Ալլան է, դիմավոր եք, Ալլա, յե-հա։ Բարև ձեզ։ Բարև Ալ ջան։ Ալա, դու ինչ գործ ունես այստեղ։ Եկել եմ ֆիլմում նկարվեմ։ Քուրջան, եկել ես արի շուտ նկարվենք, ես այդամ ցավը տանեմ, 1000 գործ կշեքեմ, դու ինձ սպասում ես միշտ։ Ինչ կանալա։ Ինչ ֆիլմ, Ալ ջան։ Քարահուն։ Զորած քարերի գաղտնիքը։ Եթե չեմ սխալվում, 3 տարի այդ ֆիլմն էր, չէ՞ ուզում նկարել։ Բայց մենք հիմա լրիվ ուրիշ կինո ենք նկարում։ Գիտեմ։ Գիտես։ Ալա, դու գիտես ինչ կինո ենք նկարում ու եկել ես։ Ալա, դու եկել ես այդ կինոյում նկարվես։ Ու գիտես ինձ մի բան է հետաքրքրում։ Մեր ամուսնության առաջին օրվանից Քարահունջի զորած քարերի մասին էր երազում։ Եթե չեմ սխալվում, այդ ֆիլմով ուզում էիր համային աշխարհին ասել, որ մենք հայերս աշխարհի առաջին ազգն ենք եղել, որ աստղադիտարան ենք ունեցել։ Կներես, սրանով ինչ ես ուզում ասել։ Ալա, Ալա, ես քեզ չեմ կարա բացատրեմ, թե ես ամեն ինչի ինչ է, ես ամեն ինչը շատ արագ ստացվեց, Ալա, ես ամեն ինչի նպատակը էլի Քարահունջն է, ես իմ Քարահունջի կինոն էլի նկարելու եմ, Ալա, եթե ես քեզ հետո ամեն ինչ կասեմ, ես քեզ հետո ամեն ինչ կբացատրեմ, ես իմ ամեն մի քայլի համար կարամ պատասխան տամ, կարամ հիմնավորեմ ամեն քայլը, բայց դու ի՞նչ ես կարա, հիմա ասես քո ստեղ գալու նպատակը ո՞րն է։ Էդգար, իմ այստեղ գալու նպատակը քեզ պիտի որ պարզ լինի։ Փողը։ Հա։ Հա, փողը ինչի՞, քիչ է։ Քեզ իշքան փողը, պետք որտեղից գնաս։ Ինչքան փող կտա իրեն դերասանուհուն, որի նպատակը քո սեփական երեխայի կարիքները հոգալն է։ Եդո ջան, մի քիչ ախպերես, կարոջի կնկարենք, կպրծնենք, Ալան էլ գգա ախպերես, ցանենք ամեն ինչ։ Բան չկա, բան չկա, քտներդ բարձր, պահեք, ամեն ինչ նորմալ է, կնկարենք։ Հենց հիմա զանգիկ թողել բրդի գա։ Ինչի՞ համար, ախ, չի նկարվում ես կինո։ Ոչ չի նկարվում։ Չի կարա նկարվի, զանգեք, տեղն էլ բացատրի, թող գա։ Հենց հատկած ես գալի արա։ Ես ինչ ես նեղվում։ Ես նա երկուսով ենք վերցրել, որ հիմա նեղվում ես, որ հատկած եմ գալի։ Երկուսով չենք վերցրել, ախպեր ջան, արա։ Երկուսով ի՞նչ ենք վերցրել, Սմբո։ Լոմբարդի ցեփն ենք երկուսով վերցրել, թե թազա սպարտիկ են եկել։ Որ բոխան անգլի ջան, արա կարոջը սենց ասեմ քեզ։ Ուրեմն զանգում ես Էլբերտին, գալիս է ու մենք էլ նկարում ենք։ Հա, առանձին արդեն կինո ես նկարում։ Հա, կնկարենք ու առանց քեզ։ Առանցին։ Հա, լավ, եկեք, եկեք։ Արա, Քորոսյան, ի՞նչ եղար, արա։ Արա, շանը հագիստ թող եկեք ստե։ Արի, բերրեմ կյանքի։ Հայ քո։ Աղջիկ ջան, մի քիչ զգուշ, ձեր տանը չես։ Էս ի՞նչ է ստեղ կատարվում։ Էս ո՞վ է։ Կինո, նկարում, արա մարի։ Ես դու ի՞նչ ես տեղը։ Խոշանական ազիս։ Խոշանական։ Լիպո, ի՞նչ ես, տարբեր, տարբեր։ Սմբո։ Բարոյ Քավոր ջան։ Բարոյ Քավոր։ Ըստ ի՞նչ է կարում։ Արա Քավոր ջան, դեկը բացատրեմ գազնաշուն։ Լավնի, Քավոր, ախր։ Արա մուսկի նոր տարուն չեք արի տունարա չշնորհավորեցին։ Էսօր ի՞նչ մնի բացատրեմ։ Քավոր դե սպանին ասեմ կբացատրեմ գազնաշուն։ Լավնի, Քավոր։ Սակ։ Ոյ քորը շուտ։ Չէ, հələ շուշ տավաշու, հələ։ Արա 60 տարվա մեջ ինձ չճանաչես։ Արա դրա ձենը քաշված, արա։ Արա հաճելու ծերը քեսը լսվում է, քեսը չի լսվում, արա։ Ես դեմ յուր գլխից դնել եմ։ Արա։ Արա որըս է papa երի բաժը։ Արա։ Էդգար։ Բո։ Տունադուցու վերգերեցի որ ախպուրս օջախում բա
Ես գսեմ իր Էդգար Պո Լիպո Ջենոսի քես ասում ցավը տանեմ քես տեսնու պրոբկայա դրա համար չեմ հասնում կամ թե ժամը 4-ին 4-ի մոտը դե ելնելու չէ Այո Պրոբի որը ու չես զարի դու Սպասիլո սպասիլո որոշա ես Էդգար Պո Լիպո Շամբո? Արա քե, քաղաքան ես ինչ փո մեռնեմ պապայա։ Ինչ դա շուտրոզա։ Այս իսկական խուժանական կինո։ Այս սրանք են իսկական խուժանական կինոյի հերոսները, թե չէ։ Մենք անգելեր գուլերի ուրիշ տեղ ենք մանգալի։ Մենք չենք կարող խուժանական կինո նկարենք հենց մեր խուժանության պատճառով։ Անհնար է սենց կինո ստեղ նկարել, անհնար է։ Ինչից է, որ ընկերոջդ հետ գործ անելուց դառնում ենք լրի անպատասխանատու փնթի։ Ինչի՞, ընկերը դա կների, ընկերը դա պետք է հասկանա։ Չեն կաշարք ուտում մտածելով, որ ուտենք, մեկա վաղը չեմ իսօր ես պաշտոնի չենք լինելու։ Ինչի չենք մտածում, չուտենք, որ մնանք էդ պաշտոնին։ Աշխարի ամենահյուրընկալ ազգն ենք համարվում, ու գիտեք ինչն է հետաքրքիր, անկախ մեր մասնագիտությունից լինենք բիզնեսմեն, լինենք մատուցող, լինենք տաքսու վարորդ, տուրիստ ենք տենում, չգիտես խիտ դառնում ենք կտվոր կամ կտվորուհի։ Մենք պատրաստ ենք ամեն մի խուժանության մենակ, թե դեմքներս չերևա։ Ես խուժան չեմ էլավ։ Դու խուժան չես։ Թաքցրեք ձեր դեմքերը։ Հողով դասավորեք, խորը թաքցրեք, թաղեք։ Դու նույնիսկ վրեն ասֆալտ քաշեք։ Մեկա ձեր արած ասֆալտ այնքան խուժանա, որ մի քանի ամսից այդ ամեն ինչը ճաքելու է դուրս է գալու։ Դուրս է գալու այվերես, էդ այսօր քաղաքի ֆոնի, էդ այսօր բացօթյա, էդ խուժանականը, էդ պտի նկարվի։ Էլբերտ, կներես ես, չեմ կարող ես ֆիլմը նկարել, ես չեմ կարող քո պատվերը կատարել։ Ես քեզ ասեցի էլ, որ ստեղ Հայաստանում մենք հայերես լրիվ ուրիշ ձև ենք մտածում, անհնար է այդ ամեն ինչը ստեղ իրականացնել։ Իսկ այն գումարն էլ ես քեզ վաղը կտամ։ Ապել, ինչ ես ասում, վաղը կտաս, որ վաղը զանգելու ես ասես ես քանի օրը կտամ։ Չէ, հասկացա։ Ճիշտ ասած, ես գիտեմ, որ նվեր չեն տալիս, բայց քեզ մի խնդրանք ունեմ, այդ ժամացույցը ինձ հետ կնվիրես։ Ես դու հայ ես։ Ցավոք սրտի ես քեզ պետք է շնորհավորեմ, որովհետև իմ ցանկացած ֆիլմը դու արդեն նկարել ես։ Այս ժամացույցի վրայի անցքերը տեսնում ես, ուր գնացել ես, ինչ արել ես, ուր գնացել ես, ինչ արել ես, այդ ամեն ինչ այստեղ նկարված է։ Մեկ էլ ճիշտ ասած լսում էի, որ ինչ-որ խելացի մտքեր էիր արտահայտում։ Մի բան էլ ես ասեմ, էլի։ Ապեր, ինչ եք մարդկանց ասում, որ սկսելու եք 7 անցկես, բայց սկսում եք 8-ին։ Եթե ես ասածս դուրս չեկավ, մոնտաժարը։ Բայց ես հենց մի օթո եմ, մի օթո։ Բայց դու ո՞վ ես։ Դու ո՞վ ես այս պատմության մեջ։ Ուրեմն ես ամեն ինչը իմացար եմ, մի կողմ քեզ հետաքրքիր է, թե ես ո՞վ եմ։ Մենակ ինչ չի հետաքրքիր, բոլորին է հետաքրքիր, հանդիսատեսին է հետաքրքիր, դերասաներին է հետաքրքիր, դու ո՞վ ես։ Ճիշտ ասած ես մեծ հաճույքով կասեի, բայց քանի որ մեր կինոն հայկական է, այս ամենահետաքրքիր պահին գովաստ։ Միշտ թարմ, անկրկնելի համ, Մաղադանոս, 5000 տարի շուկայում։